Շարունակենք. Ասած անգամ մենք նայեցինք hardware-ին, լավ, hardware-ը որպես այդ հիմնական ինչ-որ նյութ, հա, որի հետ պետք է օպերացիոն համակարգը աշխատի, ինքը այնպես տարբեր մասերից է բաղկացած, այդ մասերը ինչ-որ ձևով պետք է տնօրինել, հա, մի դեպքում պետք է այնպես անել, որ ավելի էֆեկտիվ օգտագործենք, մի դեպքում ուղղակի լուծել ինչ-որ պարզ ասենք access, այն նո access բառը հայերեն չգիտեմ, հասանելիություն կամ ինչ-որ տես մի բան, հա, հարցեր լուծել, ուրեմն տարբեր, հա, եւ սրանից հետո մենք ոնց որ օպերացիոն համակարգի տեսակետից որ նայենք, hardware ասելով կհասկանանք այն ամենը, ոնց որ ինչ են գտա օպերացիոն համակարգից ներքև, այսինքն բացի այն դեպքից, եթե կոնկրետ պետք է կոնկրետ մասի մասին խոսանք, հա, մեզ համար hardware ասելով կհասկանանք ամեն ինչ։ Հիմա օպերացիոն համակարգը ոնց որ պետք է հասկանանք ինչի համար, հա, ի վերջո ինչն է սա պետք, որ դա ցանկ աշխատել։ Սահմանել օպերացիոն համակարգը, այնց ոնց որ չգիտեմ ինչքան ավա ֆորմալ, բայց սահմանել են, ուրեմն սահմանել են բարեբախտաբար, եւ կա երկու հիմնական սահմանում։ Առաջին սահմանումը ասում է, նույնիսկ եթե դենս բանանենք, ասում է, օպերացիոն համակարգը հանդիսանում է վիրտուալ մեքենա։ Վիրտուալ մեքենա։ Մենք ձեր հետ ոնց որ արդեն մի հատ վիրտուալ մեքենա սարքել ենք, հա, որ արելա պրոյեկտը։ Ու հիմա հարցը առաջանում, այն վիրտուալ մեքենան, որ դուք գրել եք, հա, որը ինչ-որ պրոցեսորի էմուլյատորը հաստատի, եւ սա ինչ կապ ունեն իրար հետ, այսինքն որ ասենք վիրտուալ մեքենա այդ որն է, հա, ի վերջո օրինակ լսել եք, չէ՞, Java-ի վիրտուալ մեքենա է կա, ասենք JVM-ը, ինչ որ իմաստով .NET-ի այդ CLR ասածը էլի վիրտուալ մեքենա է, ու sense էլի լիքը վիրտուալ մեքենաներ կարանք ասենք, օրինակ վիրտուալ բոքսը վիրտուալ մեքենա չի, կամ քեմուն, իհարկե լինի, չէ՞, վիրտուալ մեքենա։ Համաձայն եք, շատ ծանոթ բառեր եմ ասում, մի քիչ ինչ-որ չի կարտական քու։ Բավական տեխնիկական օպերացիոն համակարգն էլ է hardware emulation-ում, ասենք virtual box-ն էլ։ Այդ դեպքում ի՞նչ տարբերություն կամ կա տարբերություն, թե նույն բանն են։ Չէ, դա դառնում է operating լավ, հիմա եթե ասում ենք օրինակ որ Java-ի վիրտուալ մեքենան, որպես վիրտուալ մեքենա ինքն էլ է ինչ որ hardware emulation անում, հա, օպերացիոն համակարգն էլ է ի վերջո hardware emulation անում, եթե ուզենք ասենք վիրտուալ մեքենա է։ Իրավ միջև ի՞նչ կապ կա, կամ ի՞նչ հարաբերությունների մեջ են իրար հետ, ապուն են, չուն են։ Հա, այսինքն երկու հատ վիրտուալ մեքենա է, ոնց որ լիքը վիրտուալ մեքենաներ կան, բանը գազանանոց է ինչ-որ ստացում, հա, պետք է հասկանանք իրանք իրար հետ ինչ-որ առնչություն ունեն, այդ նույն բառը բոլորին դնենք ու ասենք դες բոլորը վիրտուալ մեքենաներ են, բայց լրիվ տարբեր բաներ են, չէ՞։ Ահա, լավ, այդ դեպքում հիմա իրանք միջև ի՞նչ առնչություն կա։ Ես է, չէ՞, JVM OS-ից վերև է գտնվում։ Չէ, ոնց հակառակը, ոնց հակառակը, ոնց, եթե ամենա ներքևում hardware-ն է, հետո OS-ն է, հետո JVM-ն է, հասկացա՞ք։ Հիմա, հա, չէ, ենթակայության չէ, նկատում եմ, ամենա վերևում application-ն է, այ վերջում, application-ը վերևում պիտի նկարենք։ Հիմա, պնդում, JVM-ը
Operasyon համակարգն է emulation-ը, ոչ թե hardware-ը։ Բարև։ Հա՞։ Ավելի վատ, այսինքն բանի առումով հեռավորությունը, հա, JVM-ի հեռավորությունը ֆիզիկական hardware-ից ավելի շատ է, քան օպերացիոն համակարգինը։ Լսել եք, չէ՞, որ Java-ն առաջի 90-ական թվերին, որ դուրս է եկել, իր ամենամեծ առավելությունը ո՞րն էր։ Ինչով Java-ն գրավեց աշխարհը։ Ահա, պլատֆորմը ո՞րն է։ Ո՞ս է, չէ՞։ Ուրեմն Java-ի առավելությունը նրանում էր, որ իր վիրտուալ մեքենան թույլ է տալիս Java-ի կոդ, Java-յով կոդ գրողներին, այսինքն եթե դուք JVM-ից էլ վերև եք, հա, այնտեղ ազդել գրած կոդը, թույլ է տալիս չխորանալ նույնիսկ սաղի ինչ օպերացիոն համակարգը, այսինքն JVM-ը օպերացիոն համակարգն է վիրտուալիզացնում, ինքը վիրտուալ, ավելի վիրտուալ է, քան օպերացիոն համակարգը։ Կարաք մի հատ ավելի վիրտուալ մեքենա ասեք Java-ի ձերև, Java-ի JVM-ից վերև ինչ կարա լինի։ Բրաուզեր։ Ոչ մա կամպիլատոր։ Բրաուզերը, եթե գրած լինի Java-ով։ Հա՞։ Օրինակ եթե Java-ով բրաուզեր գրեք, որի մեջ աշխատի, ասենք JavaScript-ի կոդ, իր համար այդ բրաուզերը եւ իր մեջի engine-ը եւս վիրտուալ մեքենա կլինի, որը արդեն JVM-ի վրա է նստած, որը օպերացիոն համակարգի վրա է նստած, ուսենք իրականում օպերացիոն համակարգից ներքև էլ կարա լինի վիրտուալիզացիայի, ասենք օպերացիոն համակարգից ներքև ի՞նչ կարա լինի օրինակ։ Ինչև hardware-ը կարա արանքում բան լինի։ Դու ինչ-որ շերտ լինի օպերացիոն համակարգի եւ hardware-ի արանքում, կարա։ Էլի վիրտուալ, ուզում եմ ասեմ, վիրտուալիզացիա կարա լինի։ Հա, վիրտուալ բոքսը։ Կարա օպերացիոն համակարգի տակ լինի վիրտուալ բոքսը, չէ՞։ Բայց ի՞նչ է ինչ կլինի։ Ուրիշ օպերացիոն համակարգ։ Ինչ-որ ուրիշ օպերացիոն համակարգ։ Իրատակնել կարա լինի էլի վիրտուալ ինչ-որ բան։ Դե հա, իհարկե կարա, տակնել կարա քեմու լինի, հա։ Ուզենք ինչքան ուզեք, ել չեմ ասում, որ օպերացիոն համակարգի տակը կարա hyper բան visor կոչված լինի, որը էլի ինչ-որ վիրտուալիզացիա է օպերացիոն համակարգի, ասենք docker-ի մեջ կարող է օպերացիոն համակարգը ապրելուց լինի, ու իրատակ մի հատ ուրիշ օպերացիոն համակարգ լինի, որ այդ docker-ների, այսինքն docker-ի hypervisor-ը լինի, որ իրանց բոլորին ատիրություն անում, եւ այլն, այս լիքը շերտեր կարան իրեն ու ամենաներքևում անպայման, հա, թե այդ ինչ որ hardware-ը ունենanak։ Այդ մեկը չեն կարա, էլի, առանց hardware ինչի՞ վրա է այս սիմուլյացիան, հա, այսպես աշխատելու։ Ուրեմն ինչքան ասես շերտեր կարան լինեն։ Դուք կարաք նստեք եւս մի շերտ ավելացնեք, ասենք մի քիչ դժվար գործ, էլի, իրոնք նստել ամբողջ միջավայրը, չէ՞, ասենք դի ստեղծեք վիրտուալ մեքենա, որտեղ կան իր ամեն ինչը։ Օրինակ գիտեք JVM-ը որպես վիրտուալ մեքենա ինչ առանձնահատկություն ունի, ասենք նո համեմատած, չգիտեմ, x86-ի հետ, հա, որպես մեքենա։ Ано check JVM-ին դա։ Հա՞։ Memory management։ Ա գերբիշ կոլեկտոր ունի։ Գերբիշ կոլեկտոր։ Հա, դա զան ունի, ճիշտ է։ Բայց այդ ոնց որ x86-ը ինչ պիտի էլ ունենար, դա մի քիչ ավելի ծրագրավորման առանձնահատուկ բան է, որտեղ մեքենա ինքը ինչ առանձնահատկություն ունի։ Հմ։ Բայթ կոդը ինտերպրետացիա անում, դե պրոցեսորն էլ է բայթ կոդ ինտերպրետացիա։ Չէ, x86-ը ասենք բայթ կոդ, բայների չի, հիմա բայթը որն է, բայների չի։ Օրինակ նայեք, JVM-ը որպես վիրտուալ մեքենա կամ մեքենա առանձնահատուկ կան նրանում, որ ինքը ռեգիստրներ չունի։ Պատկերացրեք, այնտեղ ամեն ինչ ստեյքի օգնությամբ է ալվում, այնտեղ չկան ռեգիստրներ։ Եվ օրինակ հակառակ պատկեր, ասենք LLVM-ի մասին լսել եք, LLVM-ի անվան մեջ էլ կա այդ VM բառը, այնտեղ տեղափոխվում է։ LLVM, VM-ը virtual machine է նշանակում մի ժամանակ, հետո ասենք լավ, low level virtual machine, կոմպիլատոր այն քե իրականում, բայց այս հետաքրքիր անունն ունի։ Ուրեմն ինքը որպես վիրտուալ մեքենա ունի անվերջ քանակով ռեգիստրներ։ Չէ, ինչքան ուզում ես, ես պետք է գալիս մի հատ նոր ռեգիստրի պես մի բան ես, որ նոր սրա մեջ է դես արժեքը պահի։
Ուրեմն JVM-ը ունի ռեգիստր են մեկը անվերջատ ունի։ Իրական hardware-ը տարբերվում է նրանով, որ ինքը համ ունի ռեգիստրն էլ, համ կարող ունենալ ստեկ, բայց երկուսն էլ վերջավոր են։ Հա, ուրեմն ֆիզիկական hardware-ում օրենքներ կան։ Վերջավոր է այդ ամեն ինչը։ Ստեղ ռեգիստրները անվերջ են, այնտեղ ստեկն ասկզբունքորեն անվերջատ, դուք կարող եք օգտագործելով օպերացիոն համակարգի վիրտուալ հիշողությունը կարող եք սկզբունքորեն անվերջ բան ունենալ, հա, ստեկ ունենալ։ Ну, LLVM-ը ասեցի կամպիլատորա, բայց ինքն էլ է վիրտուալ մեքենա։ Ինքը որ իր անունը ասում VM, VM-ը ինքը եղել է, իսկ զբան է։ Սիլենգը LLVM-ի վրա հիմնված կամպիլատորա, LLVM-ը ինքը վիրտուալ մեքենա է, ինքը իր ներքին լեզուն ունի։ Իր ռեգիստրներն ունի, իր ինչ-որ բավականին բարդ ուճուշ մի հատ համակարգ ունի, որի մեջ, եթե պետք է կարող խորանալ մեծ աշխարհան։ Ուրեմն այս բոլոր տարատեսակ վիրտուալ մեքենաների մեջ առանձնանում օպերացիոն համակարգը, որովհետև մի տեսակ մտքովդ էլ չէր ասի, որ օպերացիոն համակարգը վիրտուալ մեքենա է, ասենք ես օրինակ փոքր էի, հա, ես ընդհանրապես չէի հասկանում օպերացիոն համակարգը ինչ կապ ունի ծրագրավորման հետ։ Օրինակ դուք հասկանում եք, քի է պետք ծրագրավորողին իմանալ օպերացիոն համակարգը։ Ենք փոսու դրա մասին մի հագին խոսացել ենք։ Մի երկար դաս։ Հմ։ Հա, կապված է նաև թե ինչով զբաղվում ծրագրավորողը, չէ՞, նկատի ունես։ Օրինակ, եթե ինքը JavaScript-ով է կոդվում, երևի պետք չի, հա։ Այսինքն, երբ ծրագրավորողը եւս մի շերտ վիրտուալ մեքենայից վերև է աշխատում, ապա ամենայն հավանականությամբ ինքը օպերացիոն համակարգի հետ անմիջապես գործ չի ունենալու եւ մի գուցե օպերացիոն համակարգի մասին գիտելիքը իրան այնքան էլ պետք չի, բայց վերապահումով, հա, այսինքն միշտ ինչ-որ մի հատ պահ գալիս, նույնիսկ եթե JavaScript-ով ես կոդ գրում, մի հատ պահ գալիս, որ ասում ես այ մի քիչ ուրիշն էի ներքև, այնտեղ ավելի օպտիմալ մի բան կկարողանայի անել։ Հիմա Իմ բանը, հա, ասենք եմ ես հավաշ չտնում, որովհետև եթե ես էի ասում, նույնիսկ անցա վերջացեցի օպերացիոն համակարգերի կուրսը երրորդ կուրսում, հիմա դες հարցը մնաց, ասենք, օքեյ, հիմա ես ամբողջ ինչ կապ ունի ծրագրավորման հետ։ Ինչու եմ ես որպես ծրագրավորող ուսումնասիրում օպերացիոն համակարգերը։ Ուրեմն պատճառները մի քանիսն են, հա, պատճառներից մեկը այն է, օրինակ, որ վիրտուալ մեքենան, որը տրամադրում է օպերացիոն համակարգը, այդ միակ գործիքն է, որով ես կարողանում եմ ծրագրավորել։ Որոնք գրած ծրագրերը վերջապես աշխատում են, հա, բանի են, հկյանք են ուժեր ստանում։ Եվ եթե ես չիմանամ այդ մասին ոչինչ, դե մի օր խնդրի առաջ եմ կանգնելու, եթե կարճ ասենք, ու այդ օրը կարա շատ շուտ գա, կարա ուշ գա։ Իհարկե կախված է նաև արդյոք արանքում կա վիրտուալ մեքենա թե չէ, հա, եւս մի հատ վիրտուալ մեքենա։ Այսինքն օրինակ եթե դուք Java-ով եք կոդ գրում, նոր Java-ով այնտեղ stream-ն է, հա, ինչ որ նաեւ բաների հետ կարող է գործ ունենալ, որոնք օպերացիոն համակարգը չունի։ Չէ, ասենք stream կա Java-ում, կամ .NET-ում, ու այսա չունի stream։ Չէ։ Նույնիսկ C++-ում կա stream-ը, չնայած դա virtual մեքենա չի, հա, C++-ի runtime-ը virtual մեքենա չի, այդ line խոշողի մասով, ինքը դες ոնց էլ բավականին բանն է, էլի, հենց ուղղակի library-ը է իրականում։ Օպերացիոն համակարգի virtual մեքենայի վրա մեծ library-ը ավելացնում։ Բայց ընդ որ կան սթրիմներ, բայց օպերացիոն համակարգում չկան սթրիմներ։ Այսինքն իրանք բոլորը մի քիչ առաջ են, ավելի վերև են կամ շատ ավելի վերև են։ Ու եթե դուք այն վերևներում եք, հա, կարող է շատ չխորանաք ու կարող է երբեք կարիք էլ չլինի, ոնց որ, բայց հիմա ի՞նչն է կարևոր, որ մենք ստեղ հավաքվել ենք ոնց որ C++-ի ծրագրավորողներով, չէ՞։ Ու C++-ի պարագայում չկա օպերացիոն համակարգի եւ ձեր կոդի միջև ոչ մի մեքենա։ Հենց ինքն է օպերացիոն համակարգն այդ վիրտուալ մեքենան, բայց կա դրադարան, որը ձեր կյանքը մի քիչ հեշտացնում է։ Հիմա օպերացիոն համակարգի վիրտուալ մեքենան իր էությամբ էապես տարբերվում է hardware-ից։ Լավ, այսինքն ինքս վերցնենք այն դեպքը, երբ հենց hardware-ի ֆիզիկական hardware-ի վրա է։ Ուրեմն, որպեսզի գիտա կարևորությունը հասկանաք, մենք պետք է հասկանանք, ինչ կլիներ, եթե չլիներ օպերացիոն համակարգը, այլ ցավոտ բան կամի հատ։
Դենց վախենալու բանը նույն ֆիդբեքս բանը օպերացիոնը մոկա չլինի, բայց ի՞նչ պիտի անենք, այսինքն ո՞նց, հա, ո՞նց ծրագրավորենք։ Դուք պատկերացնու եք ո՞նց ծրագրավորել, եթե չկա օպերացիոն համակարգ։ Ի՞նչ է դա նշանակում։ Դուք կարող եք ծրագրավորել առանձ օպերացիոն համակարգ, այսինքն գրեք ծրագիր, որը առանձ օպերացիոն համակարգ աշխատում է։ Գրել եք, չէ՞, ասենք, հա, իհարկե կարող, բավո, գրել եք։ Լավ, ի՞նչ առանձնահատկություն կա, օրինակ, տարբերությունը ո՞րն է, դեր էլ ասենք Ну, լավ, ասեմ դերովսի պլյուս պլյուսով չգիտեմ, C-ով ինչ որ գրած կոդ, հա, ինչ որ ուրիշ մի հատ application-ը որ գրում եք, C++-ով գրում եք, հա, օքեյ, լավ, կարող ասեմ դերով էլ գրեք, չէ, հիմա ի՞նչ տարբերություն։ Օվ, հնարավորությունները փոխվում, հա։ Սկիլերից։ Հա, չէ, մի օպե, որ դժվարա կամ հեշտ է, այդ ուրիշ հարց է։ Հարցը հետեւյալն է։ Պատկերացնենք այս դեպքը, երբ application-ից ներքևում գտնվում օպերացիոն համակարգը, եւ պատկերացնենք այն դեպքը, երբ application-ն է ու տակը hardware-ն է։ Արդյոք Ոй, այս հարցական նշան է։ Արդյոք այս երկու դեպքերը իրար հավասար են հնարավորությունների առումով։ Ահա, համաձայնի կամ չէ։ Ուրեմն պետք է բարձրանալ հայա, թե չէ, հա, հարցական նշանը։ Արդյոք նույն բանն է, նույն բանը կարելի է անել, եթե չկա օպերացիոն համակարգ, եթե կա։ Ես ցեղ ցեղ ավելի շատ բան կարելի անել։ Եթե մտածես։ Չէ, ոչ, մորան, լավ է, ցեղ, կուսա չկա ոչ։ Հիմա կոնեկ ինչի ձերկված, չէ, հակառակ, ասում ավելի շատ կնի։ Ինչ կարողանանք անել, որ ցեղ չի կարողանալ։ Լինել real modum դրանից ի՞նչ օգուտ։ Real modum ի՞նչ կա որ ֆունկցիոնալություն ասեք, օրինակ մի բան ասեք, որ կարականեք, իսկ այն դեպքում չեք կարող անել։ Փչացնեք։ Կարելի է կոդ գրել, այնպեսի կոդ գրել, որ կոմպը փչանա, այսինքն որ փչանալ ո՞րն է։ Ինչ անի։ Օրինակ նայեք, կարամ ստեղ կոդ գրեմ, որը կջնջի բոլոր ֆայլերը։ Ստեղ ֆայլ չկա։ Ստեղ ֆայլ չկա, դուք գոդ ջնջեմ, լավ, եթե չկա օպերացիոն համակարգ, չկա նաև ֆայլ։ Օքեյ, կարամ ջնջեմ hard disk-ի ամբողջ պարունակությունը։ Հա, իսկ ստեղ։ Հա, ելել հա։ Ասենք եթե administrator-ի դոստուկ ունեցա, կարամ ջնջենք ամբողջ hard disk-ի պարունակությունը։ Լավ, ուրիշ։ Ինչ կարող ենք ասել։ Չունենք վիրտուալ հիշողություն։ Վիրտուալ հիշողության օգուտը ո՞րն է, տված օգուտը, որ շատ է տեղը։ Լավ, բայց ավելի շատ չի, չէ՞, ռեալ RAM-ից ոչ շատ չի, այսինքն արագագործ հիշողությունը RAM-ից շատ չի, չէ՞, մնացածը դանդաղում է մեկը։ Այսինքն եթե դուք ունեցիք RAM, մեկը այս դեպքում էլ այդ RAM-ից ավել մեկը ռեալ տենց արագ հիշողություն չունես, դիպաց ես ինչ-որ դրուկներ անել։ Չես կարա ռան անել, եթե ծրագիրը այդ ռամից մեծ է, օրինակ, հա, եթե ուես չունես։ Մի օպե, ոսի այդ ամբողջ մեծ այդ վիրտուալ համակարգի վերջերս բանի հիշողության համակարգը, եթե պարզացնենք, հիմա օրինակ ծրագիրը գրել ենք, մենք գիտենք, որ RAM-ը ավելի քիչ է, քան մեր ծրագիրն է, չենք կարող այնտեղ անենք, որ տվյալները մնան դիսկի վրա, քան դեռ պետք չեն, ու այն բանին, որ պետք լինեն, բեռնենք։ Չկա, հոպա, այ, ուրիշ ծրագիր չկա։ Բայց ո՞նց, բայց դեպքում ո՞վ կարա ուրիշ ծրագիր լինի։ Մի ոպե, հա, մեջ ճշգրտում, ստեղ կա մի հատ ծրագիր։ Լավ, ստեղ կա այն հատ application, որոնցից մեկը մերն է ենթադրենք։ Լավ, եկեք համաձայնենք, որ եթե պետք է, այսինքն ինչա պետք, օրինակ հիշողության չափը ինձ այնքան էլ տես չի բավարարում, ծրագրից տվյալների մի մասը ստիպած պետք է ընթացքում բեռնեմ, մի մասը հետ տանեմ գրեմ դիսկի վրա, ապա հա, ստեղ պետք է դա ձեռքով անել, բայց ֆունկցիոնալ առումով դա ոնց որ բան չի, չէ՞, մինուս չի, ուզում եմ ասեմ, թե ստեղ ուզում եք ասեք պլյուս է, ես չհասկացա, ստեղ հիմա լավ ավելի, թե վատ ավիճակը, ոնց որ
վատի մասին էին խոսում, մեկը ասում է լավ, մեկը վատ, մեկն ասում է հավասար են։ Կա ինչ-որ բան, որը չենք կարող անել այս վիճակում, չենք կարող ու վերջ։ Հա, այսինքն մի բան կա, որ օպերացիոն համակարգը կարող անի, ուրիշ ոչ մի ձև չկա անելու։ Multi-threaded ինչ-որ բան էր, լսել եք user space thread-երի մասին։ Ասենք JVM-ում իր սեփական thread-երը կան, օրինակ, .NET-ում Իրանը կան, Go-ն Իրանը ունի, Python-ը երևի Իրանը ունի, Haskell-ը Իրանը ունի եւ այլն։ Իրանք OS-ի հետ կապ չունեն, իրանք իրան սեփական thread-ներ ունեն։ Դե ուզում ասեմ, OS-ը պարտադի չի, OS-ը կա, չունի well-known thread-եր։ Հա, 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 բայց արդյոք կա բան, նայեք, հարցը հետեւյալն է, հա, ուզում եմ մենք այդ միֆը ցրենք, որ արդյոք կա այնպիսի բան, որ օպերացիոն համակարգը կարողանում է անել, իսկ դուք ձեր application-ների մեջ, եթե ուղիղ hardware-ի access ունենայիք, չեք կարող անել։ Իհարկե, օպերացիոն համակարգը չի կոդի վերջը, նույն ձևի կոդ է, նույն ձևի մարտիկ են գրել են, հա, մերպես ուզում եմ ասեմ, ոչ մի արտառոց բան չկա, նույն ձևի մարտիկ են գրել։ Այն ամենը, ինչ կարողանում է անի օպերացիոն համակարգը այս application-ների համար, այս application-ը ինքը իր համար կարա անի, որովհետև ինքը hardware-ը տեսնում է, կարա հետ աշխատի։ Ուրեմն, ավել հաստատ ոչ մի բան այնտեղ չկա։ Լավ, ու եթե չի կարա ինչ-որ էքստրա բան հորինի, որը դուք չեք կարող անել, եթե hardware-ն access ունենայիք։ Բացի այն դեպքից, որ լիքը application-ներ, լիքը application-ներ ինձ հետաքրքիր չեն, հա, ինձ իմ application-ը հետաքրքիր է սպահին։ Լավ, իսկ հակառակը կա բան, որ ստեղ կարականեք, իսկ ստեղ չէ։ Ոնա փչացնենք hardware-ը, լեզուտացեք, ոչ կարա փչացնենք hardware-ը, այս դեպքում թողնի օպերացիոն համակարգը ինչ դիմումներ։ Դիմում ուր, ինչին է դիմում ոչի թողնում։ OS-ը ոնց կարա չթողի դիմել ինչ որ hardware-ի։ Ինչի՞ դու OS-ին ես հարցնում։ Լավ, եթե մութ անտառա, լավ, լեվոր մենք չգիտենք ինչա նշանակում application-ը դիմում է OS-ին կամ դիմում է hardware-ին, մի քիչ լավ չեն պատկերացնում։ Բայց եթե փորձենք այս հիպոթետիկ մտածել, ասենք թե ստեղ կա OS, մարդուք դա նշանակում է, որ ես օրինակ չեմ կարա hardware-ին դիմեմ։ Ուրեմն X86-ում կան արտոնյալ հրամաններ, շատ լավ, հիմա ինչ hardware-ը դրա հետ ինչ կապ ունի։ Hardware-ի հետ աշխատող հրամանները արտոնյալ են։ Հա, այդքան մի բան, լավ, այդքան մի բան։ Հա, արտոնյալ են։ Վերջ, in եւ out հրամանները X86-ի պարագայում protected mode-ում հասանելի են միայն միջուկին, զրոյական մակարդակում գտնվող կոդին։ Ոչ թե օպերացիոն համակարգը թույլ չի տալիս, որովհետեւ ես միջ ինքը դրա հետ կապ չունի։ Դուք կարաք բռնեք ձեր կոդի մեջ գրեք այդ հրամանը, տակ պրոցեսորին, պրոցեսորը կասի չէ։ Լավ, օպերացիոն համակարգը դեռ կապ չունի, ինքը չի արգելում ձեր պրոցեսորին ասել ինչ ուզում եք։ Այ պրոցեսորը չի անում ինչ ուզում եք։ Հա, այո, ինչ որ դեպքում անում, ինչ որ դեպքում չէ։ Ուրեմն այդ պարագայում օպերացիոն համակարգը իր վրա ոնց որ վերցրել է ծանրության մի մասը, ոչ թե ուղղակի վերցրել է, հենց է վերցրել, որ մենք չունենք այդ հնարավորությունները։ Մենք ուղիղ չենք կարում դիմենք hardware-ին, բացի մի հատ դեպքից, մի հատ hardware-ից։ Ուղիղ, որ hardware-ին կարանք դիմենք։ Հա՞։ External։ External որ external hard disk, օրինակ վերեմ մի ասեմ, կարաս ուղիղ դիմես, չի ասած։ External որն է։ External-ը որն է։ RAM-ն ու hard disk-ը external hardware-ը, ես չեմ հասկանում։ Միոք էլի հարցը հետեւյալն է, ո՞ր hardware-ն է, որ սարքն է, հա, որին մենք կարող ենք ուղիղ դիմել, անկախ ամեն ինչից, հա, այս դեպքում էլ, այս դեպքում էլ։ Ռեգիստրներ, RAM, RAM-ին ուղիղ ո՞նց ենք դիմում, ի՞նչ է դա նշանակում դիմել RAM-ին։ Ա, որ որ լավ, որ կարող ենք դիմել, ուղիղը դա էստեղ արդեն ուղիղ բառը այնքան էլ ճիշտ չէ, որ այնուամենայնիվ կարող ենք դիմել։ Մի հատ սարք, որին
մեկը կարող են դիմել, չնայած որ ոնց որ թե այնտենց չեն թողում ես դիմել սարքերին։ Keyboard? Ահա, CPU-ն։ CPU-ն սարքա, չէ՞։ Մենք մորալ մենք մեկ-մեկ, բայց ինչ չէ, ասում ռեգիստրները, բայց ասք չէ, ռեգիստրները CPU-ի մասը, CPU-ն ասարքը, ուրեմն CPU-ն սարքա, որին դուք այն ամենայնիվ կարող եք դիմել անկախ նրանից, թե ընդեղարանքում ինչքան դրակոններ կան, հա, պաշտպանված ռեժիմ կա, չկա, օպերացիոն համակարգ եւ այլն, դուք իրան ուղիղ կարող եք դիմել, այսինքն իրականում հակառակն է, ինքն է գալիս ձեզ դիմում, հա, ոչ թե դու եք իրան դիմում, այլ ինքը ձեր հրամանները վերցնում ու կատարում է։ Մեջը գրած է երկու թիվ գումարի իրար, լավ։ Մինչև այս, հա, կարող է, բայց ծրագրի կատարման ընթացքում արանքում ոչ մեկ չկա, մենք ուղիղ աշխատում ենք hardware-ի հետ, CPU-ի հետ։ Մի րոպե, էլի, ես կարամ այնպիսի hardware սարքեմ, որ առանց OS-ի հենց միացնեք դիսկի վրա, մի հատ ծրագիր բեռնվի RAM-ի մեջ ու սկսի աշխատել։ Չէ, OS-ը կա, բայց OS-ը դրա հետ գործ չունենա, ինքը բեռնվի RAM-ի մեջ, անկախ OS-ի, ինչ ուզում ասեմ, իր համար միշտ բեռնված լինի RAM-ի մեջ ու իր համար աշխատի կողքից։ Չի կարա այդպես բան լինի։ OS-ին չհարցրեմ, ես իմ համար իմ ծրագիրը կողքից բեռնեմ մի ձև։ Համաձայն եմ, բեռնման հարցում OS-ը մեզ օգնում է, բայց այդ մի հատ էս դրվագ է, դրանից հետո ինքը կարարապես չլինի ու մենք CPU-ին ասում ենք ինքը ինչ անի։ Դրա համար հենց ինքը CPU-ն է, հաթաթ ուշադիր նայում, կարելի է, չի կարելի, լավ, ամեն հրամանը ինքն է որոշում, անի թե չանի, ոչ թե OS-ն է ասում կամ ինչ-որ որևէ մեկը, լավ, ուրիշ ոչ մեկ արանքում չկա, CPU-ն ինքն է որոշում, լավ, հիմա, ոնց որ թե, մենք, այսինքն ստեղ մենք ուղղակի ինչ-որ բաների զրկված ենք ուղիղ անել, օրինակ դուք չեք կարող ուղիղ դիմեք նույն keyboard-ին, հա, ասեք մի հատ էլ այդպես մեջ այդ ինչ կա, հա, դու ինձ վերջից խմած key code-ը։ Բայց ի՞նչ է այդ ակտիվքին, որ օպերացիոն համակարգը այդ բոլոր հնարավորությունները մեր համար ոնց որ բարձրացնում է վերև, չէ՞։ Ասենք դուք կարողանում եք, չէ՞, օգտվեք keyboard-ի տված, ասենք, ինչ չի, key code-ը տեսնում եք, չէ՞, application-ի մեջ։ Ահա, keyboard-ի հետ կարող ենք աշխատենք, disk-ի հետ կարող ենք աշխատենք, ինչ ասեմ, լցած ասեք, օրինակ առաջ պրոյեկտորի հետ աշխատեք։ Հա, ինչ ոչ ընդդիր կա, չեք կարող։ Չկա, չէ, այսինքն ցանկացած տակ, որը կպտրած է համակարգ չի, օպերացիոն համակարգի օգնությամբ դառնում է հասանելի մեր ծրագրերի ու էլի օգտվում ենք։ Այս դեպքում ուղիղ պիտի օգտվենք, այն դեպքում ինչ-որ միջնորդավորված, դրանք միջնորդավորված դիմումներ են, հա, այսինքն տեղս տակ օպերացիոն համակարգը արանքում բանա, ինչ-որ դեր է խաղում, չեն կարա շրջանցենք իրան, ասենք մի հատ այդ keyboard-ը, մի հատ mouse-ը դուր ինձ, հա, այդ մեկը չեն կարանենք, բայց կարանք իրան ասենք ինքը ոնց որ դիմի keyboard-ին, հա, այդ պահը կա, ուրեմն ֆունկցիոնալ առումով համարյա տենց մեծ հավանականությամբ, չգիտեմ, 50%-ի ֆունկցիոնալությունով իրանք իրար բռնում են, ինչ որ բաներ կան, որ հա մեկը չեք կարողանել, լավ, այսինքն ինչ որ բաներ կա, որոնք օպերացիոն համակարգը միայն իր վրա է վերցրել այդ ծանրությունը, այսպես ասած, ինքը ձեզ ցուլջիտա, նկատելու պրոցեսորը ցուլջիտա, որ դուք ամեք, հա, օրինակ դուք չեք կարա պրոցեսորն ասեք հենց մի հատ հետ դուրս եկանք պաշտպանված ռեժիմից, հա, կամ արվանը թարմացրու ժդտ-ը եւ իդտ-ը ուսակները թարմացրու, այնպես հետո ուրիշ աշխարհա բան, այդտեղ բանը չեք կարանեք, բայց եկեք անկեղծ լինենք, ձեր ինչին է պետք, application-ի տրամաբանության մեջ սկիպտի տես բան դրած լինի, այդ ինչ ա ուզում էլի ինքը անի, որ պիտի գար տես բաներ անես, դրանք ավելի հավանական է, որ ինչ-որ բաներ են, ինչ-որ վտանգավոր բաներ են, հա, երևի պետք չի, որ application-ը այդպիսի բաներ փորձի էլ անել։ Ահա, այսինքն ռեգուլյար բաները, լոգիկան սովորական, որ մտածում եք, ասենք ինչ application անում, դիմում ինչ-որ սարքերի տվյալներ հասանուն գործ անում, բանում այն մասին չէ, ինչ-որ այդ գործերը անելու համար օպերացիոն համակարգում էլ ինչ-որ պետքա դրամադրում ա։ Ես կարծում եմ հավասար են իրար, ֆունկցիոնալ առումով։ Հիմա եկեք հասկանանք իրականացման առումով, ինչքան են իրար մոտիկ։ Մեր օրերում, ասենք դու գրում ես այդ application-ը, որը այս պատկերում ապրում, մի հատ էլ application-ը, որը այս, արդյոք այդ application-ները, որպեսզի դրամադրեն նույն ֆունկցիոնալությունը, հա, իրականացման առումով կլինեն իրար մոտիկ կամ հեռու կամ
մի քանի անգամ ավելի դժվար կնի, սա թեն, սա, ինչու, սպասեք միատ որովհետև ասեմ, որովհետև մենք այդ application-ը գրելու համար պետք այմանանք processor-ի մայրենի լեզուն, հա, չէ, դես այդ խավետի, չէ, processor-ի լեզուն, իրա բինար մեխենայական լեզուն, մեկապետ չի իմանալ ես դեպքում էլ, չէ, ինձ արանքում մի բան էլ կա, որ ինչ-որ պահի իրա գործը արել գնացել է, չէ։ Որտեղ ասես կարա աշխատացնես, դա cloud-ում կարա աշխատացնես, ես չգիտեմ ինձ տակ ինչ կա։ Ուրեմն կա կամպիլատոր, որ այդ հարցը լուծում է, այսինքն processor-ի լեզուն իմանալը մեկա կարիք չկա, լավ, այդ մեկը հանեցին կարանքին, ուրիշ ինչ խնդիրներ կան։ Խի, ինչի՞ պիտի կոդը շատ լինի, այս դեպքում Միրոպ էլ ես դեպքում մենա քո application-ն ա, դենց ուրիշ ոչ մեկ չկա էլ, ինչ է պտի վերահասկես։ Լավ, օքեյ, միրոպ էլ հասկանանք է driver ասացի ինչ ա, հաս, միտեղ գրեմ, տեսենք ես ինչ ա, ինչ են driver-ները։ Ահա, գոդի կտոր, որը խոսում ա սարքի հետ, ուզում եք ասեք, թե դուք պտի գրեք, իսկ ընդեղով ա գրել։ Ահա, երևի սարքովն ա գրել, չէ, այսինքն OS-ի մեջ, հենց OS-ի developer-երը կարողա չեն գրել, բայց ինչ-որ բարի մարդիկ սարքովները որ նա գրել են, OS-ի մեջ կա, ներառված ա։ Օքեյ, հիմա նայեք, եթե ձեր application-ը աշխատում ա կոնկրետ ինչ-որ սարքի վրա, ինչ-որ կոնկրետ PC-ի վրա կամ ես ինչ-որ բանի վրա, ձեզ պետք լինի իր մեջի ասենք hard disk-ի կամ չգիտեմ դեռ ինչերի հետ որ աշխատելու եք, հա, իր keyboard-ի ես ինչի համար այդ կոդը գրել, համաձայն են։ Հիմա եկեք մի փոքր խորանանք այդ կոդի մեջ, այդ կոդը իրանից ի՞նչ ա ներկայացնում, արա դե լավ էլի, ի՞նչ ա իրանից ներկայացնում այդ կոդը, օրինակ ուզում եք keyboard-ի հետ աշխատել այս բանում, հա, ուղիղ ուզում ենք աշխատել, ի՞նչ ա դա նշանակում։ Չէ, դե մի հատ keyboard չի, լեկեք մի հատի հարցը լուծենք, մի հատ keyboard ա, ես ուզում եմ գրեմ ծրագիր, որ այդ keyboard-ից կարդում ա այնչոր key code էր, interrupt handler գրենք, այսինքն ցանկացած պահի երբ user-ը սխմի մենք դա մշակենք, բայց կարողա տես չի մեր ծրագրի լոգիկան, օրինակ ծրագրի լոգիկան սենց ա, էկրանի տպում ա ասում ա մուտք արեք ինչ-որ բան, ու այդ պահին ամենակիրան հետաքրքիր, որ դուք ինչ-որ բան մուտք անեք, հետո գրում ա իրա գործերով, էլ կարևոր չի, դուք ինչ ուզում եք արեք keyboard-ի վրա, ինքը իրա գործերով զբաղված ա, խի պետք ա ինքը ուշադրություն դարձնի keyboard-ին, անընդհատ խի պիտի դարձնի։ Processor-ի վիճակը։ Keyboard-ի բիթերը կարդանք։ Լավ, եկեք հլը մի հատ ասեք ստեր ինչ գրեմ, ենթադրենք ուզում եմ keyboard-ից կարդամ, ինչ գրեմ, կոնկրետ։ Չկա driver, եսա։ Լավ, ուրեմն առաջարկը հետևյալն ա, կարդալ դոկումենտացիան, չէ, ուրեմն մեզ լիքը դոքեր ա, պետք կարդալ։ Հա, օքեյ, հիմա նա ասենք թե keyboard-ի դոկումենտացիան կարդացինք, օրինակ ի՞նչ է կարդում, մեջ ի՞նչ տեսակի ինֆորմացիա կա։ Ահա, օքեյ, որ չեք կարդացել, եթե չեք կարդացել, եկեք օրինակ։ Ինչ պրոտոկոլով է աշխատում, հա, չի լսվում, էլի չի լսվում, բացը պատասը խաղմուկը։ Որ պորտին ա կպած, հա, պորտ, ստեղ գրած կլնի դա, դակումենտի մեջ գրած կլնի, keyboard-ը որ պորտին ա կպած, չէ, բա որ դեղա գրած, միտեղ չի գրած լնի, ինչ, համակարգչի դակումենտացիայի մեջ,
Դես այս դոկումենտացիան որն էր keyboard-ինն էր, հենց դեռ չկա գրած, բայց կա համակարգչի դոկումենտացիա, որտեղ գրած է։ Նույնիսկ եթե այս համակարգչի ես եմ հավաքել, ասենք ես եմ գնացել keyboard-ն եմ առել, մյուսն եմ առել, վերելեմ կտրել եմ իրար։ Հիմա ո՞նց իմանամ keyboard-ը որ port-ի դեր։ Port-ը որն է ընդհանրապես, մենք port-երի մասին ոնց որ չենք խոսացել, հա։ Ուրեմն port-ը ինչ որ համար է, որին, այսպես ասած, կփածա սարքը, բայց ինքը ուղղակի թիվ է, լավ, ինքը բան չի, ֆիզիկական ինչ որ մեծություն չի, թիվ է համար է ուղղակի։ Որին այսպես ասած այդ սարքը կպատա։ Հիմա ո՞նց իմանան keyboard-ը որ port-ին է կպատա։ Chip-ի processor-ը, այսինքն chip-ը որն է, CPU-ի documentation-ը գրածնի keyboard-ը որ port-ին է կպած։ Իսկ կապ չունի keyboard-ը PS2-ը, USB-ը, wireless-ը, կարող է ընդհանրապես keyboard չի, ուրիշ մի հատ սարք ասեք։ Օրինակ կարող է բանա էկրանի վրա virtual keyboard-ը այն, որ մանա touch բանի վրա է, էկրանի վրա է հայտնվել։ Մեկը նույնտեղ նա կպասնելու։ Problem կա, չէ՞։ Որ port-ի։ Չէ, այս բոլոր port-երից կարդանք։ Չէ, չեղավ։ Լավ լուծում, լավ լուծում առաջացի։ Տեսեք, ինչ որ port-եր կան, որին կպասեն սարքեր։ Հիմա ո՞րն է կպաս keyboard-ը։ Ո՞նց ենք իմանալու։ Կա keyboard ընդհանրապես։ Դա լա հարց, կարողա չկա։ Ինչա։ Ահա, BIOS-ը ստուգելա։ Տեսել եք BIOS-ը միանալու։ Այդպիսի կոնֆիգուրացիա կա, որ ինքը ասում է keyboard չունեք, առաջ չեն գնում։ Այսինքն BIOS-ը արդեն գիտի դուք ունեք keyboard, թե չունեք։ Ու երևի նաև գիտի որ port-ին է, չէ՞ կպած։ Հա՞։ Գիտի BIOS-ը որ port-ին է keyboard-ը կպած։ Բոլորը ստուգում է։ Լավ, ասեք ի՞նչ են կարտում 0-ից մինչև ես իմ նոր չոր, չգիտեմ, 65000 ինչ որ բան, հա, հաթա ստուգումա տեսի keyboard կա թե չէ։ Մենք ավելի աշխատող մոդել առաջարկի։ Կարող է ասենք այս port-ի համար 4 բայթանի թիվ է, հիմա ի՞նչ։ Բոլոր 4 միլիարդը պիտի ստուգենք։ Չէ, հենց port-ը միանալուց interrupt-ը գալիս, նայ, օրինակ այդ նույն PS2-ը, որի մասին դες խոսում ենք հաջախ, դες բան չունի։ Եվ դու PS2-ին աշխատող կոմպի վրա վերես միացնես keyboard-ը, ինքը չի իմանա, որ դու բան ես միացել։ Մենք խառնում ենք USB-ի հետ։ USB-ն այդպեսին է, հա, այսինքն երբ դուք USB-ի վրա բան եք միացնում, հա, այնտեղ interrupt-ը գալիս, բան, որովհետև իր մեջ շփման տենց է սարքած, եթե դուք բան եք միացնում, իրան ինքը իմանում է, հա, բայց ասենք PS2-ը չի իմանում, որ բան միացնեք։ Միանալու պահին ո՞նց կարելի է իմանալ համակարգչի միանալու պահին։ Ուրեմն կա երկու լուծում այս պահին աշխարհում։ Դուք կարաք իհարկե երրորդն էլ ասեք, հնարավոր է որ երրորդն էլ կա, բայց գոնե այս պահին եղած երկու լուծումները պիտի իմանանք, հա։ 66-ի մոտեցումը ո՞րն է։ Ոչինչ։ Բոլոր port-երը ստուգել։ Port-երը ինքն իրան ստուգել։ Այսինքն նորից եմ ասում, ենթադրենք 4 բայթանի թիվը։ Քանակը, դե այնայ, port-ի չափով, այս port-ը ասեք 4 բայթանի է, նշանակում է այսքան հա պրոցեսորը սկզբունքորեն կարա ունենա, հա։ Ինչու՞ համար է, այս համարը տալիս է, այս համարի հետ ինքը աշխատում է։ Դե չգիտեմ, կարող է 2 բայթ է, բայց դա էլ է շատ, հա։ 65000, հա, հիմա հաթա բոլորը ստուգենք։ Չէ, ախր ո՞նց կարա, նայ, ո՞նց կարա ֆիքսած լինի, եթե հիմիկվա keyboard-ները կարան լինեն USB, ու կարան լինեն օրինակ wireless, չէ՞, ընդհուպ մինչև, կամ մի հատ ուրիշ ինչ-որ մի հատ ձև մտածեք, ասենք, չգիտեմ, Bluetooth, հա, հենց Bluetooth-ին, այսինքն եթե օրինակ laptop-ի մեջ կա Bluetooth, հա, keyboard-ը հենց այդ Bluetooth-ին է կպել։ Չի կարա էլ լինի։ Կարա։ Բավական կարան ու port-ի վրա լինի։ Աշխատող լուծում առաջարկեք, աշխատող, որ տարբեր է լինի, մեկա դուք իրան գտնեք։
Իդեպ դա գալիս է ինչ-որ չափով նաև պրոցեսորի այդ ճարտարապետություն չասենք, բայց այդ էկո համակարգն է, հա, ոնց որ, ասենք 86-ում մի ձև է, ARM-ում ուրիշ ձև է։ Հա, բայց այնուամենայնիվ որ կոորդինատը պատ, ոնց իմանամ։ Հա, ինքը հաստատ ճանաչելի է, լավ, device type-ի գաղափար երևի հասկանալի է, որ կա, հա։ Պարզա, device-ին, որ ասես դու ինչ տիպի ես, ինքը ինչ-որ մի identificator կասի, դու կնայես խոմոտ, ասես, հա, հաստատ keyboard-ը ի՞նչ։ Ես չգիտեմ, բայց ինչ-որ identificator հաստատ կա, հա, դրանով նոր տիպը կհասկանան։ Ասենք, ինչ-որ ուրիշ մի հատ ուրիշ ձևի սա կարող սարքեք, իհարկե որպես keyboard մատուցեք, հա, ասենք, բայց վրան չլինի 108 հատ կնոպկա, լինի 4 հատ կնոպկա, բայց դա որպես keyboard ինքը աշխատի։ Հա, չեք տեսել, այս keyboard-եր կան, օրինակ, 4 հատ կնոպկա, ինչ-որ ամեն մատի տակ 4 հատ, ինչ-որ շատ տարօրինակ ձևի input-ի համար սարքա, բայց դա keyboard-ի պես աշխատում։ Շուտով կարող է աշխարհը ինչ փոխվի էլի keyboard-ների։ Լավ, չգիտեք, չգիտեք, ես ասեմ։ Ուրեմն X86-ի մոտեցումը հետևյալն է։ Mainboard-ի վրա կան մի քանի fixed սարքեր, որոնք ունեն fixed համարներ։ Այդքան չեն կարող ուրիշ տեղում լինեն, ուրիշ համարով լինեն։ Mainboard-երը տենց են սարքած։ Դրանք են այդ հարավային South Bridge կոչվածը եւ իրան կպած մի քանի հիմնական controller-ներ, հա, ասենք PCI-ն է, այն դե ID-ն է, նմանատիպ USB-ն է, հա, մի քանի հիմնական controller-ները միշտ կան ու միշտ նույն տեղում են։ Այ հաջորդ հարցը իսկ ով է իրանց կպած, հա, որովհետեւ USB-ն ով ասես կարա կպած լինի կամ այդ PCI-ն կամ ID-ն։ Դա ի՞նչ ասենք, հարցնում են, հա, հարցնում են։ BIOS-ի մեջ գրած է կոդ, հա, BIOS-ի մեջ գրած է կոդ, որը ստիպում է պրոցեսորին դիմել օրինակ ID-ի controller-ին, ասել ով է քեզ միացած։ ID-ի controller-ը արդեն նայում է իր մոտ, ընդ է ովքեր են միացած, դրանց բոլորին ինքը գիտի ովքեր են միացած, այսինքն բանը շխտան, ընդեղ փակ է, հա, դե հոսանքը փռում է։ Ինքը դրանց հարցնում է, ասում է՝ ով ես։ Վերցնում է identificator-ը։ Երկրորդին, երրորդին, չորրորդին վերադարձնում է պրոցեսորին, ասում է առաջինը, «Էս ինչ սարքա, երկրորդը էս, երրորդը էս»։ BIOS-ին է վերադարձվում, BIOS-ը իր մոտ գրում է։ Հետո դիմում են USB-ին, ասում են՝ «Քեզ ով է կպած»։ Ասում են՝ «Ինձ կպած է մի հատ, էս հաբը մի հատ էլ էս հաբը»։ Ասում են՝ «Հա, բայց հաբին են դիմում», ասում են՝ «Քեզ ով է կպած»։ Հարցնում են, պատասխան են ստանում, լավ։ Հերթով նո enumerate-ը անում, հա, թվարկում են ու շարում է իր մոտ, թե որ controller-ի, որ համարի տակ, իսկ դրանք որտեր են արդեն, հա, նշանակում, որ սարքնա կպած։ Հետո BIOS-ը նայում է, մեջտեղ keyboard կա։ Եթե չկա, ասում է, վերջերս keyboard չկա։ Նայում ասում է, hard disk չունեք, կամ hard disk-ը կարևոր չի։ Ասենք վիդեոկարտա չունեք, հա, օրինակ, չունեք վիդեոկարտա, ասում է, վիդեոկարտա չունեն, չեն կարա գնանք առաջ։ Okay։ Նույն ձևով hard disk-երն են գտնվում, հա, ընթացքում ինքը գծում է, որ sense hard disk-եր ունենք, այս չափի է, այս ինչ բան է, vendor-ին է։ Հա։ Չէ, ես այդ տարբերակը չեմ քննարկում։ Դուք եք առաջարկում, ես ասում եի, չէ, որտեղ շատ են։ Այս տարբերակի առավելությունն է անում, որ դու կոնկրետ 20 հատ պորտի ես բան հարցնում, ոչ թե 60,000 կամ 4 միլիարդ։ Չէ, լսում, այ մի քանի հատ ֆիքսացը կա, հա, մի քանի հատը ֆիքսացա։ Կոնտրոլերները, որոնց կարան կպած լինեն, պատկերացրու մի հատ է, լավ, South Bridge-ն է, մի հատ է։ Մի հատ ցակ, հա, որին ասում են ով կա քեզ կպած, ինքը նայում է ով կա իրան կպած, 4 հատ բանա վերադարձնում, ասենք ասում է ինձ կպած է ID-ի controller-ը, PCI controller-ը, USB controller-ը ու ես իմով։ 4 հատ բանա ընդամենը վերադարձնում։ Հիմա 4 հատից ամեն մեկին նորից են հարցնում, ասում են՝ «Բա քեզ ով է կպած»։ Հասկանում ես, իրան չի կարա 65,000 հատ բան կպած լինի։ Հա։ Միջնորդներ կան, հա։ Դատակներին չես, հա, դատակ չկան իրանք, ուղղակի չկան։ Դու հստակ կոնկրետ նրանց ես դիմում, որտեղ ինչ-որ մեկը կարա լինի ու քեզ պատասխանում են ով կա այնտեղ։ Օրինակ կարող է USB-ին ոչ մեկը պատասխան չի, հարցնես ով կա, ասի բարդ չկա, ես մենակ եմ, ասես ասես լավ, գնացինք առաջ։ Տարբերությունը այն է, որ դու այս դեպքում հարցնելով ընդամենը մի 30-40 հատ ինչ-որ հարցում ես, հա, ոնց որ անելու, ոչ թե տասնյակ կամ միլիոնավոր, տասնյակ հազարավոր կամ միլիոնավոր։ Բայց արդյունքում, լավ, այս արդյունքը հասկանանք ո՞նն է։ Եվ երկրորդ մոտեցումը, հա, ուրեմն X86-ական մոտեցումն է, հա, երբ հարցնում եք, ձեզ պատասխանում են։ Երկրորդ մոտեցումը, ճիշտ ասած չգիտեմ, խիրանք, այս նույն մոտեցումը չենք իրարել, երևի պետք է մի քիչ մտածել, որ հասկանանք։
Երկրորդ է նա, երբ դες պատրաստի ի սկզբան է, այն դոկումենտի մեջ գրած տալիս են, թե որտեղ ինչա կպած։ Բայց դա մի քիչ սպეციფიկ դեպք է, եկեք հեսա տարբերությունը կհասկանանք, լավ։ Ուրեմն դա եկեք անվանենք device map, հա, դες միանգամից պատրաստի device map են տալիս։ Տրված է։ Ինչի՞։ Հա, հա, հա։ Ուրեմն այ էքստեր ինչն է հարց, հա, 66-ում, ուրեմն սա ոնց որ 66-ական բանն է, approach-ն է, սա ավելի շատ արմական եւ մենակ արմը չի, ինձ թվում է PowerPC-ն էլ ասենց աշխատում, MIPS-ն էլ է, 66-ը ոնց որ բան այն, ASCII ճանապարհով է գնում, մնացած բոլորը տակի ճանապարհով։ Ուրեմն 66-ի առանձնահատկությունը գիտեք որն է։ Որ դուք կարող գնաք խանութից առնեք mainboard, առնեք hard disk, առնեք keyboard եւ մնացած ամեն ինչը ու գաք տանը նստեք հավաքեք։ Իսկ արմի տարբերությունը, արմը եւ մնացած սարքերը տարբերվում են այդ մոտեցումից նրանով, որ դուք չեք կարա գնաք խանութից առնեք processor, առնեք RAM, առնեք ինչ-ինչ ու կսենեք իրար ստանաք, ասենք Raspberry Pi 3 կամ դրան համարժեք որևէ բան։ Որովհետեւ Raspberry-ի այդ սարքը, այդ Pi 3 օրինակ, ինքը բան է, PCB-ն է, մի հատ PCB-ն է, որի վրա ամեն ինչ միանգամից պայքայ արած ֆիքսած տեղերում, հա, դեռ չի կարա ուրիշ տեղում լինի։ Եվ երբ դուք դոկումենտ եք ստանում այդ սարքի հետ, այդ դոկումենտի դատաշիթը այսպես կոչված, բոլոր IP-ներն է պարունակում։ Համ պրոցեսորը իրահարակից ամեն ինչով, ընդ որում ստեղ արդեն նույնիսկ ոչ թե պրոցեսորը, այլ կարելի system on chip։ System on chip-ն նշանակում մի հատ chip-ի վրա, մի հատ chip-ի մեջ համ պրոցեսորն է, համ RAM-ն է, համ Wi-Fi-ն է, համ Bluetooth-ն է, համ, չգիտեմ, կարող է storage ունենալ մի հատ բան կողքից, ասենք flash ունենալ եւ այլն, եւ այլն, մի հատ փոքր chip-ի մեջ։ Պատկերացրեք այս բան։ Բայց ասենք կարող է գրաֆիկական բանը կամ HDMI-ը դուրս է լինի, հա, պրոցեսորի մեջ չլինի։ Բայց ինքը ի վերջո հոլոր իրար հետ որ կպցնենք իրար, մի հատ PCB-ն է, PCB-ն բանն է, printable circuit board, այսինքն printable-ը կարևոր չի, մի հատ board-ը է, բոլորը կպատեն ֆիզիկապես պայքարին արած այդ board-ի վրա, դուք չեք կարա, ասենք RAM-ը վրայից հանեք։ Իսկ 66-ի դեպքում RAM-ը հանել եք, չէ՞, հեչ։ Չտիկներ բացվի հանում ես RAM-ը։ Հասկացա՞ք։ Էապես տարբեր են, հա, ուրեմն այս դեպքում մեզ արտադրողը միանգամից device-ների այդ կարող է անունը սխալը նշում device map չէ, այլ device tree է։ Tree-ը գներեք։ Map-ի tree-ը կոչվում։ Ինչի՞ է tree։ Որովհետև իերարխիա կա, լավ, այդ իերարխիան նույնն է։ Այլի կան controller-ներ, իրանց միացած սարքեր եւ այլն։ Բայց ի՞նչն է կարևոր, որ երկու դեպքում էլ, հա, մենք ի վերջո ստանում ենք վերջնական device tree-ն կամ map-ը, ոնց ուզում եք անուն դրեք։ Մեկ այլ երկու դեպքում էլ ունենք։ Այսինքն երբ դուք ծրագրավորում եք, արդեն հայտնի է, հա, որ բանի վրա ինչն է կպած։ Այն տարբերությամբ այդտեղ մի հատ փոքր տարբերություն կա։ Այս դեպքում ֆիքսած թվեր են, այսինքն դու կոդի մեջ է թվերը պիտի ֆիքսեք։ Այս դեպքում չգիտեմ ոնց եք իմանում։ Այսինքն պետք է մի քիչ թվերը գտնել, հա, հարցնել, ասել keyboard-ը որտեղ է։ Լավ, ենթադրենք տեղը իմացանք։ Ենթադրենք ֆիքսել ենք keyboard-ի port-ի համարը։ Հետո ոնց keyboard-ին ասեմ միացել է տուր դեռ։ Ոնց խոսամ keyboard-ի հետ։ Memory ունենա։ Ուրեմն տարբերակներից էլի, հա, երկու մոտեցում։ Ուրեմն սա բան discovery-ի հարցն է device-ների։ Երկրորդ տարբերակը ոնց աշխատել device-ների հետ։ Օրինակ ասում ես ունենա ինչ-որ memory-ի հասցե, չէ՞։ Ես դիմեմ այդ հասցեին։ Ոնդրից կարծամ ինչ է իր մեջ գրած։ Այդ memory-ն որտեղ է լինելու։ RAM-ի մեջ։ Դա որտեղ։ Keyboard-ի մեջ։ Keyboard-ի մեջ։ Keyboard-ի մեջի memory-ին ես ո՞նց եմ դիմելու, որ հասցեում է ինքը։ Հա, դա OS-ը չկա, հետո ուզում ենք OS-ից մի ձև ազատվենք, փորձենք առանց OS ծրագրավորենք, որ հասկանանք OS-ը մեզ ինչ է տվել։ Նայ, քարտը հետեւյալն է։ Ինչ որտեղ կա մի հատ memory, որի մեջ ասենք թե վերջի սխմած key code-ը գրած է։ Ինձ թվում է այդ memory-ն keyboard-ի մեջ է։ Մեջ։ Հիմա մենք ուզում ենք կարդանք։ Տարբերակը հետեւյալն է, եկեք իմանանք այս հասցեն, ինչ որ ձևով դա իսկ կոպի անենք, բայց processor-ը հիշելով
սրան նրա հետ չի կարում, չէ՞, աշխատի, սարքերի հետ ուղիղ աշխատ, այսինքն ինքը կպած է, բայց իրանց հետ խոսալու լեզուն ոնց որ տենց ինքը չգիտի պրոցեսորը, ինքը ոնց անենք, որ այդ հիշողությունը դառնա հասանելի, մենք կոպիա անենք, հա, մուվ անենք այնտեղից, գա մեր մոտ, հասցնա մեզ պետք է, բիթը հասցնա պետք, այսինքն հասցեն որ նա խնդիր չկա նրա մեջ, որ այդ մեմորի մուվան կիբորդի մեջ, տարբերություն չկա ինքը ռամի մեջ, թե կիբորդի մեջ, ինքը մեզ կարա տան այնպես հասցե, որի հետ պրոցեսորը կարա ուղիղ աշխատի, հա, ահա, չգիտեմ, լավ պատասխանա, կուզեիք, որ այդպես լիներ, կուզեիք, որ կիբորդ ունենար ինչ-որ հիշողություն, որ այնպիսի հասցե ունենար, ոնց որ ռամի հասցնելն է, նույն ձևով մենք աշխատեինք, չգիտեմ, այդպես է, ոնց է այդպես ստացվել, ոնց կարա կիբորդը այդպիսին լինի, հա, իսա, հա, ժողովուրդ, դեր մնաց տարբերակը, ոչ մա memory mapped, input, output. Երբ բոլոր սարքերից մի-մի ինչ-որ ուջուր կտոր թեկուզ, հավաքածա մի տեղ, այդից ենց մի հատ քարտեզ է, այսինքն դեպի նույն քարտեզն է իրականում, երկու հատ քարտեզ է, մեկը պորտերի քարտեզն է, մեկը memory քարտեզն է, քարտեզ չի, արտապատկերում, map-ի դեպքում նշանակում արտապատկերում. Ուրեմն memory mapped input output-ը այն է, որ ինչ-որ մեկը, ինչ-որ բարի մարդ, main board-ի վրա գտնվող, ну կամ PCB-ի վրա գտնվող այդ բոլոր սարքերից ինչ որ հիշողության կտորներ հավաքում է իր հետևից շարում, հա, ու այդ միջակայքերը ինքը իմանում է, որը ունն է, որը կարող է ասեն keyboard-ը մի byte է, իսկ video memory-ն մի byte չի, չէ՞, հիշում եք video memory-ն ինչքան էր, հա, 80 անգամ 25 անգամ 2, լավ, տեքստային ռեժիմում գտնվող բանի չափերն են 80-25-ի, իսկ ամեն բանդակին 2 byte է տրվում. Ուրեմն, այդքան video memory-ին, մի byte keyboard-ին, դու կարող ես մի byte չի իրականում, դեռ կարող ես 2 byte-ա, մի byte-ով ասում ես ինչ key-ն ես վերջերս սխմել, ուրիշ մի հատ byte-ով ասում ես num lock-ը սխմած, հա, կոմոդ ընդհանրապես, դա key code չի, դա ինչ որ ռեժիմ է, հա։ Եվ այլն։ Ուրեմն, ամեն սարք 3 տիպի, ոչ թե հատ, 3 տիպի բանովակ պատրինում։ Ինչ ասեմ, ռեգիստր են անվանում դրան, լավ, անունը ռեգիստր է, բայց ինքը այնտեղ իմաստով ռեգիստրը չի, ինչ-որ իմաստով, հա, ուրեմն device ռեգիստրները լինում են 3 տեսակ, մեկին անվանում են հենց տվյալների ռեգիստր, մյուսին անվանում են console ռեգիստր, եւ երրորդին անվանում են status ռեգիստր, օյ, status. Ստատուս է նա, որ ասում ես ոնց ես, այսինքն երբ կասում ես ստատուս ռեգիստրի պարունակությունը, դեռ գրած է թե ստատուսը ոնց է, օրինակ printer-ի դեպքում ասենք ինքը միացած է թե չէ, այնտեղ թուղթած ամել էլ նորմալ է, մեջը բան կա, թանակ թե չէ, հա, ասենք այդ ամեն ինչը կարող ես կարդալ քե ստատուս ռեգիստրից, control ռեգիստրից կարող իրան հրամաններ ուղարկեք, ասենք մի հատ տպի, եւ դատան, որը կարա մի բայց չլինի, շատ լինի, հա, թե պետքա ունդա ուղակի տվյալներն եք գրում, ասենք ինչ, օրինակ ինչ որ պետք է տպել, կամ վիդեոյի դեպքում այդ վիդեո մեմորիի մեջ գրում եք ինչ որ էկրանին պետք է հայտնվի, ուտեղ նույնիսկ հրամանը պետք չի տալ, ուղակի գրում եք, հայտնվում է էկրանին, հա, ավելի կախարդական է։ Հիմա դա memory mapped input output-ն է, այս դեպքում մենք ուղակի կարանք իմանանք նույն ձևով ոնց որ էս էլ, հա, իրականում այդ մեն բաները հիշողության հասցեները եւս դոկումենտացված են, երևի, հա, չգիտեմ, այդի hard documentացված է, որ միշտ keyboard-ը ես նույն, օրինակ կարա չէ այդպես լինի, եթե keyboard-ը ենք գտել, միշտ նույն հասցեի տակ իրան մեփանենք, դե երկու հատ keyboard չի լինում, չէ, մի հատ է, կարա այդպես լինի, ես չգիտեմ հասած այդպես աթե չէ, բայց իրականում device-ների մի օպե ես որտեղ եմ տեսել, device-ի documentation-ի մեջ եմ տեսել, թե, հա, չեմ հիշում ոնց եմ տեսել, լավ, չեմ կարող հաստատ ասեմ, մոռացել եմ որտեղ եմ տեսել, բայց այդ հարցերը երևում են, հա, դուք ինչ որտեղից կարող դա իմանաք, եւ երկրորդ տարբերակը այն է, եւ դուք պորտերի port based, հա, բան ունեք, input output ունեք, դա արդեն ոչ թե հիշողությունից կոպիա անելով ալինում, այլ հենց դիմում եք port-ին, իսկ port-ին դիմում են երկու հրաման կա, in եւ out, հիմա այս դեպքում պետք է ասեք in, հա,
Տա կիբորդի պորտը, ասեք, այն չէ ասեք, հա, ինչ-որ բան պետք է ասել, չէ, ին ուրիշ բան պետք չէ ասել, այն պետք է ասել ուր կարդա, երևի ռեգիստրա պետք է, այսինքն դա իր դատա բանը որ կա, հա, ռեգիստրը, դերից ուղղակի կարդա, երևի, գուշակությունը, լավ, կիբորդը շատ բարդ սարքա, մի քիչ ավելի բարդ սարք, ունեք պրինտերը, ուզում ենք պրինտերի վրա տպենք, ինչ անենք, ինչ տարբերություն, կա տարբերություն, չէ, ուզում ենք տպենք, ուղղակի եթե տվյալները լսենք իրա դատա ռեգիստրի մեջ երիկա, պտի ասենք տպի, հերիկ չի, նայ կիբորդի դեպքում հերիկա, որովհետև ինքը մի բան անում, հա, ինքը մենակ մուտք անում, սիմվոլներ, պրինտերը մենակ էլ չի անում, կարող դուք պրինտերին իրոք հարցնում եք ոնց է, այսինքն հարցն դելն էլ է հրաման, հա, մենք հրաման ենք ուղարկում, ասում ենք ոնց է, հետո ստատուսի մեջից կարծում ենք, թե ինքը ոնց է, նույն ձևով պետք է հրաման ուղարկել տպի, և սկսենք բայթ-բայթ այս բանի ռեգիստրի մեջ տալ, թե ինքը ինչ տպի, ոնց ասենք տպի, աութը մեր պրոցեսորին ասեցինք, բա պրինտերին, ո՞ր հրամանը, տպելու հրամանը, չէ, ահա, դակումենտացիայի մեջ, լավ, պրինտերի դակումենտացիայի մեջ, գրածած, թե ո՞նց իրան ասես, տպի, իրա լեզվով տպին, ո՞նց, կոնկրետ ինչ-որ բայթ է, կամ, չգիտեմ, մի քանի բայթ է, ինչա, պետք է հստակ դուք այդ բիթերի հաջորդականությունը իրան տաք, որ ինքը հասկանա, ահա, ուրեմն պետք է տպեմ, ու գնաս սիտ տվյալների մեջից այդ եկած բայթերը ուղարկել այդ իրա տպող բանին, գլխիկին, հա, Okay, հիմա եթե մենք ունենք կոնկրետ մի հատ սարք, այդ մի հատ սարքի հետ լիքը դակումենտացիա է եկել, մենք այդ դակումենտացիան հետ քարտացինք, այսինքն մի հատ ամեն սարքի հետ մի հատ դակումենտացիա է եկել, նստեցինք, գրեցինք այդ բոլոր հրամանները մեր ծրագրի մեջ գրեցինք, հա, այդ բինար բաները, out, in, բան, այս կոմ են կոմ, այ դեպ տեսել եք հեշտ ես ծրագիր մեջը in-եր ու out-ներ գրը, ոչ մեկ չի տեսել, ինչի մեջ, գրքի, ասեմլերի գրքի մեջ տեսել եք, իսկ իրական չեք տեսել, լավ, օրինակ նայեք, 61 kernel.org-ը, Linux-ի source code-ն անդեղ դրած, մտնում եք drivers, հետո մտնում եք ինչ ուզում եք, մի քիչ եք խորանում, սի ֆայլ եք գտնում, մեջը նայում եք, լավ, բոլորի մեջ է տագրած, in-out, ինչ որ թվեր է գրած, ինչ որ թվեր են դարած, իրա հեշիպ արած, այս կոմ են կոմ, լրիվ է տա, լավ, բինար գործողությունները, որտեղ բիթեր են, ու այդ բիթերի հետ գործա, ու կարողա ոչ մի կոմենտարը գրած չլինի, այդ ինչ բիթեր է, այդ ինչ, որտե ինձ իմաստար, բան ասեք, խի է, շիպ տանում ձախ, չորս ատա, ստեղա, ինչ-որ դակումենտացիա կա, որտեղ գրած է, ասենք ես մի անգամ պատահաբար տոշի բայի լավտոպերի փաուրի կնոպկի բանն եմ, դրայվերի կոդն եմ բացել, ուղակի պատահաբար, դա ինչ-որ դասի ժամանակ բացելի, այս կնոպկայա, փաուր բաթն դեր կամ ինչ-որ տեսնի հատուկ մի հատ բաթնի բան էր, դրայվերի կոդ էր, էլի մեջը գրած, կնոպկե որ սխվեն ինչ լինի, կարա գնաք նայեք, զզվելի in ու out-ներ են, ուրեմն այդ in ու out-ների մի մասը պետք է ձեր կոդի մեջ բերեք գրեք, բայց ասենք որոշակի սարքերի հետ աշխատող, հիմա պատկերացրեք գրել եք, աշխատում ա ձեր լապտոպի վրա, ուզում եք ծախեք, դնում եք play market-ում, ինչ-որ market-ում, մեկը քաշում ա, աշխատաստուվա չի աշխատում, ու մի անգամ ես բողոք ա գրում, ինչու, որովհետև իրա մոտ ուրիշ սարքեր են, և ես հրամանները լրիվ ուրիշ են, ու սարքերի դիսքերն էլ լրիվ ուրիշ է, հա, լրիվ ուրիշ է, այսինքն, ձեր գրած iOS application-ը տեղափոխելի չի, կարած է hardware-ի վրա, լավ, ինքը ուրիշ ոչ մի hardware-ի վրա, նույնիսկ մի հատ device որ փոխեք, էլ չի աշխատելու, այսինքն, որպեսի աշխատի, դուք պետք է եւս մի քանի 15000-ավոր դոկումենտներ կարդաք ու այդ զզվելի կոդից, այսպես, շատացնեք, բայց ինքը կապչուրի ձեր application-ի լոգիկայի հետ, հա, դուք ինչ-որ կոդ եք շատացնում, որը զուտ նրա համար է, որ տեղափոխելի լինի, բարեբախտաբար այդ խնդիրը վաղուց լուծված է, հա, ուրեմն օպերացիոն համակարգի վիրտուալ մեքենան, տալիս ա մեզ ունիֆիկացված սարքեր, այսինքն օրինակ դուք ինքը մեզ տալիս ա ինչ-որ գրելու տեղ, տեղ կարա գրեք, ու հեշ կարևոր չի ինքը ինչ հայանից ի վերջո ներկայացնում այդ գրելու տեղը, կարող ա նույնիսկ մենք չգիտենք նույնիսկ ինքը hard disk ա թե monitor ա, այդ կարգի չգիտենք, այնչոր տեղ ա որտեղ կարելի ա գրել, կարող ա printer ա, չգիտեմ էլի real մենք չգիտենք ինչ ա, ինչ-որ տեղ ա որտեղ կարելի ա գրել,
Հասկացա՞ք ինչ կարքի վիրտուալ։ Վիրտուալ գնելու տեղ։ Կամ բանը keyboard-ա, թե ասենք դուք ինչ որ տեղից կարդում եք տվյալներ։ Հիմա դա keyboard-ա, file-ա, թե ինչ որ scanner-ա, թե այսինքն ցանցային interface-ից են տվյալները, կարևոր չի, հա։ Բոլոր այդ սարքերը, որոնք սկզբունքորեն ձեզ կարան տվյալ տան, կարող է այդտեղ կպած լինեն։ Այսինքն օպերացիոն համակարգը ձեզ համար կարա այդպեսի հետաքրքիր ունիֆիկացված interface-ն է։ Դուք իրան ուղղակի ասեք, ուզում եմ կարդամ։ Այսինքն մի հատ պիտի իմանաք, մի հատ հրամանը, մի հատ դոկումենտացիա պիտի կարդաք, եկեք ֆիքսենք։ Վիրտուալ մեքենայի դոկումենտացիան մեկա պիտի կարդաք, հա, պետք է իմանաք, իրա մեջ ինչ սարքեր կան, այդ սարքերի հետ ոնց են աշխատում։ Բայց բարեբախտաբար, այնտեղ մի հատ տեսակի սարք կա, հա։ Ամեն սարքից ոնց որ մի հատ է։ Ավելի շուտ ավելի լավ է պատկերը հավաքածեն խմբավորած են շատ-շատ տարբեր սարքեր, ասենք հավաքածեն, ու մի հատ հրամանամ, մի հատ, ասում ես կարդա, ուզում կարդամ։ Պատկերացիք, կարևոր չի, հա, նորից եմ ասում, այնտեղ keyboard-ա, թե hard disk-ա, դու կարա կարդա երկուսից էլ։ Ահա։ Ուրեմն դա մեկ, հա, վիրտուալ մեքենայի առավելություններից մեկը այն է, որ ունիֆիկացված unified interface-ը տրամադրում բոլոր շատ տարբեր սարքերին։ Միանման ենք մենք տեսնում իրանց։ Հեշտ ասում, այսինքն մեր գործը։ Եվ երկրորդը այն է, որ արդեն այդ սարքերը, հա, դե այս դեպքում մենակ մի application-ն է, ինքը իրան չի կարա խանգարի, ոնց որ ինքը լավ չէ, վիրտուալ մեքենայի երկրորդ բանը, ուրեմն ի՞նչն է, որ վիրտուալ մեքենայի մեջ սարք ասածը վիրտուալ բան է։ Հələ մի հատ վիրտուալ բան ասեք, օրինակ ես կարամ ֆիզիկական բան ասեմ, հա, hard disk, հիմա դուք մի հատ վիրտուալ բան ասեք, file, socket, ուրիշ ինչ չէ ասեք վիրտուալ բան, որ հասկանան, process, հա, վիրտուալ հիշողություն, դե դա վիրտուալ բառը ոնց որ շատ խփումա դեմքերից, չէ, մետ ուրիշ բառ ասա, որ մեջի վիրտուալ բառը չլինի, ուրեմն այդ բոլոր բառերը, որոնք ասացին, հա, file, socket, process, thread, ես իմ օրինակ Windows-ի մեջ ավելի հետո ուրախ brush կա Windows-ի մեջ, գիտեք, VNAP-ին ցանոթ է, ինչ-որ մեկը brush, նո, վրցին, վրցին, վիրտուալ, paint կա, գրիչ, որտեղ դե գրաֆիկական ինտերֆեյս էլ կա, ինչ-որ վիրտուալ գրիչ ա պետք, որով կարաս գրես, գիծ քաշես, ասենք բան, հաստություն ունի, գույն ունի, եւ այլն։ Հա, դուք ստանոթ եք VNAP-ին, հա, ինչ, segment-ը, չէ, segment-ը ավելի ներքևում, processor-ն ա segment-ներով զբաղվում, դա օպերացիոն համակարգի ստեղ չէ, էլի, դա ավելի ներքևում ա։ Ահա, հիմա ասած ինչա, դրանք վիրտուալ բաներ են, այդ վիրտուալ բաների հետ ո՞նց են աշխատում, կամ ո՞նց են իրանք ներկայացվում, գիտեք, տեսեք, ես մի քիչ առաջ խոսում էի, թե ֆիզիկական printer-ի հետ օրինակ ո՞նց են խոսում, չէ, processor-ին ասում ես out, port-ի համարն ես տալիս, ու այդ հրամանի bit-երը դից ստացվում է խոսածի processor-ի բանի հետ, printer-ի հետ։ Հիմա ուզում եմ խոսամ ինչ որ վիրտուալ սոկետի հետ, հա, սոկետի հետ ո՞նց խոսամ, կամ ֆայլի հետ ո՞նց են խոսում, read-write-off, դրանք ինչեր են, իզյանք ինչեր են, չէ ֆունկցիաներ են, ահա, ֆունկցիաներ են, նայեք ծրագրավորողի տեսակետից, ես ասում էի, թե ոնց են խոսում այս սարքերի հետ, հա, ասենք կամ move պտի գրես, կամ in, out, հրամաններ էին դրանք, հա, պրոցեսորի ասենդերային լեզվով, իսկ երբ, ասինքն համասենդերային լեզուն ա պետք, համել բանն ա պետք, այդ սարքի լեզուն ա պետք, այս դեպքում ինքը մեզ տալիս ա ֆունկցիաներ, այդ բառի են սիրունի մաստով, հենց սի ֆունկցիաներ ասենք, հա, սովորական ֆունկցիայի կան չես անում, փակագծեր, պարամետրեր բանալ լինում է, անհամեմատ ավելի հաճելի է, քան խորամանը սարքերի մեջ, ուրեմն վիրտուալ մեքենան մեզ տալիս է երկու հատ հարմարություն,
մեկենա որ լիքը կոդ պետք չի պարունակի դեր ծրագիրը, այդ կոդը պարունակում է օպերացիոն համակարգը, ինչ որ մեկը մեկը պետքա պարունակի, հա, պարունակում է օպերացիոն համակարգը, եւ մեզ տալիս է ունիֆիկացված հարմար ունիֆիկացված էլ որ ինտերֆեյս, իսկ հարմարությունը գալիս է նրանից, որ դրանք ֆունկցիաներ են։ Ինու բարի սիրուն ֆունկցիաներ։ Լավ, եկեք առանց դիճման ենք, հեսա վերջացնում ենք, հա, շուտին վերջացնում։ Ինչ հարցում եք վիրտուալ մեքենայից։ Եկեք բացենք էլի ստունցում անձ վերջացնում։ Նայ, ես կոնկրետ չէ, ես մենակ խոսում եմ օպերացիոն համակարգը որպես վիրտուալ մեքենա, լավ, ասենք վիրտուալ բոքսը քեզ ոչ մի ֆունկցիա չի տրամադրում։ Ինքը ուրիշ բան է, կամ ասենք JVM-ը, հա, լրիվ ուրիշ բան է, ինքը վիրտուալ մեքենա ասելով լրիվ տարբեր բաներ ենք հասկանում եւ տարբեր մակարդակների վրա ենք, էլի մենք կոնկրետ հիմա ֆիքսել ենք օպերացիոն համակարգը որպես վիրտուալ մեքենա։ Դե հա, ցանկ բոլոր ինչ որ աբստրակցիաներ են, բայց նայ, կոնկրետ օպերացիոն համակարգը որպես վիրտուալ մեքենա, մեզ ISVC-ի հետ ակրկիր բան է տալիս։ Ասենք JVM-ը որպես վիրտուալ մեքենա, օրինակ, մեզ գերբիչ կոլեկտորա տալիս։ Ասենք, ի՞նչ կապ ունի, էլի ոչ մի ձև չես կարա այս նկարի մեջ իրան տեղավորես։ Նրա ուրիշ մի հատ գաղափար է։ Կամ վիրտուալ բոքսը, վիրտուալ բոքսը որպես վիրտուալ մեքենա, մեզ տալիս է վիրտուալ հարդվեր։ Իսկական են բոլոր մանուրներ, ամեն այնտեղ իրոք in and out պետք է անես, հա, դու վիրտուալ բոքսի հարդվերի հետ աշխատելու համար այս ձևերով պիտի աշխատես։ Լավ, իսկական սարքերի նման են, ուղղակի ասենք ինքը ունի մի հատ վիրտուալ վիդեոկարտա։ Չկա այնտեղ տարատեսակ GPU-ներ, ես ինչերա մի հատ է։ Այդ առումով է բան, էլի որ էլի հարմար է, հա, բայց ուրիշ ձևի հարմարություն, ասենք դե ֆունկցիաներով չես աշխատում էլի այդ hardware-ի հետ, պրոցեսորի հրամաններ, բան է, պետք է աշխատանալ։ Ուրեմն ինքը պրոցեսորի էմուլյատորա, պրոցեսորի վիրտուալիզացիան է հենց ինքը անում։ Իսկ օպերացիոն համակարգը ամբողջ համակարգի չի բանն է, էլի։ Շատ ավելում։ Վերևում, հա, ոչ թե հենց ինքն է hardware-ն։ Լավ, ճիշտ։ Ֆունկցիան ինչով է վիրտուալ։ Դու ֆունկցիա տեսել ես։ Չէ, լուր, ֆունկցիա տեսել ես։ Հա՞։ Կարա՞ս ձերծաս ֆունկցիային։ Կգաղափարը հասկանում ես, ինքը հենց գաղափարը։ Գաղափարը վիրտուալ է։ Նայ, դու ֆունկցիայի կոդը կարաս գրես, կոդը կարաս գրես, պրոտոթայպը կարաս գրես, կարաս ֆունկցիան կանչես, կարաս ինչ որ պարամետրեր փոխանցես իրան, բայց հենց ֆունկցիան ու՞ր է, դու որտեղ ես տեսել ֆունկցիա։ Դու ֆունկցիայի բոդին կարաս տեսած լինես, հա, նույն ձևով կարանք տես, բայց հենց ֆունկցիան չկա, ինքը աբստրակտ մի հատ բան է։ Ինքը կախվածություն է ինչ որ կամ ինչ որ գործողություններ են։ Չէ, ֆունկցիան։ Ֆունկցիան պրոցեսորն էլ գիտի ինչա։ Ուղղակի կոչվում է պրոցեդուրա, հա։ Բայց գիտի, պրոցեսորը գիտի ինչա ֆունկցիան։ Բայց այնուամենայնիվ, այդ մակարդակում էլ է ինքը վիրտուալ։ Հրամանների հաջորդականություն, որին գալի է տալ բուտք, ստանալ ելք, ինչ որ էտ է։ Հիմա դա ֆիզիկական ներկայացում, այսինքն ինքը ֆիզիկական շոշափելի բան չի, հրամանն էլ է, չէ՞, վիրտուալ բան։ Հիշողության մեջ ինչ որ բայթեր են։ Ինչ կա, այս դեպքում մենք հաշվում ենք, որ դավեր ֆալերի շոփումները հավաքվում են ռաֆի։ Պակերացի որ մի հատ տետր ունի BIOS-ը։ BIOS-ը չէ, BIOS-ից ներքև է իրականում, hardware-ի մեջ է դա պահած։ Մի հատ տետր կա, որտեղ գրած է, թե որ բայթերի հաջորդականությունը, հասցեների հաջորդականությունը, որ սարքինն է։ Այսինքն, երբ դիմում են այդ հասցեին, այդ միջակայքի մեջ պետք է այն սարքին դիմել, այս միջակայքը այն սարքինն է, ասենք այս միջակայքը RAM-ն է, այնի վիդեոկարտային է պետք դիմել։ Կոպի չի արվում, կոպի չի արվում, լավ, լավ, նայ, սա մեր CPU-ն է, սա memory-ն է, RAM-ը չի, լավ, memory, հիմա այս memory-ի մեջ ուղղակի ինչ-որ հասցեներ կան։ Եթե ուզում ասի PM դիմիստեր, պատկերացրու որ այստեղ ունենք միտեղ ինչ որ մեկնա նստած, միած սարքա, որը այդ տետրը ունի։
կարտեզը, հա, իր այսպես ասած։ Հիմա, եթե սա, այսինքն պրոցեսորը վերջո այս ամբողջ հիշողության հետ է աշխատում, բայց իրականում սենց պատկեր կա, այս հիշողությունը ինչ-որ իմաստով սենց մասերից է բաղկացած, ինչ-որ սենց տարբեր չափի, տարբեր կոնֆիգուրացիայի, ինչ-որ կտորներից է բաղկացած, որոնցից ամեն մեկը մեփարարված ինչ-որ device-ի վրա, սա ինչ-որ device-ա, սա մի հատ ուրիշ device-ա։ Եվ այս mapping-ները ստեղ ինչ-որ մեկը ունի, այսինքն երբ պրոցեսորը դիմում է ինչ-որ հասցեի, այս ինչ-որ մեկը ուղարկում է այս կամ այն սարքին, ֆիզիկապես է դա լինում, լավ, ֆիզիկական մակարդակում այդ հոսանքը որտեղ RAM-ին է հասնում, այլ գնում է ուրիշ մեկին։ Այս memory-ն ֆիզիկական չի։ Այս է տետրնա։ Տետրա, որի վրա նկարած է։ Այս ինքը իրանք memory controller-ն է, ես մի հատ մարդ եմ։ Հա՞։ CPU-ն այս մարդուն է դիմում։ Ինքը տենց է սարկացա, memory controller-ն է օրինակ։ Memory հետ կապած բոլոր հարցերով դիմում են memory controller-ին։ Դայ, սասից մեկը, ասենք թե ամենամեծ օրինակ էսի RAM-ն է։ Այս հատված, ասենք այս հարցերի միջակայքը, հա, RAM-ն է։ Եթե դու դիմում ես ինչ-որ հարցերի միջակայքի, դա RAM-ին է վերաբերում, եթե դիմում ես ուրիշ մի հատ միջակայքի, հիշեցում, հա, փոքրիկ հիշեցում, եթե դու x86-ի վրա դիմում ես 0xb8000 հասցեին, դու RAM-ին չես դիմում, այդ հասցեի տակ վիդեո մեմորին է, այսինքն վիդեո մեմորին չի նույնիսկ, հա, վիդեո ադապտ վիդեո կարտայի հասցեների միջակայքն է։ Ինչը դեռ գրում եք, գնում է միանգամից վիդեո կարտային, հա, PCI Express interface-ով, այլ ոչ թե memory bus-ով գնում է RAM-ին։ Միրոպե, սա վերջ ասենք, հասկացա՞ս, թե չէ։ Չէ, նա իրանք շատ փոքր, մի քանի բայթեր են դրանք, մի քանի տասնյակ բայթեր, ստեղ գիգաբայթերի մասին չի գնում խոսքը։ Այս հիշողության մեծ մասը էլի RAM-ն է, 99%-ը, հաստատը մանր մուներ մի բայթը ասենք ինչ-որ, ասենք կիբորդին մի բայթը հասնում։ Հա։ Հա, բինար հրաման է, բա ինչ։ Կամ մուվարա, եթե ես դեպքնա, կամ աութարա, եթե ես դեպքնա։ Հա, բայթ հա, ասենք ինչ-որ, բայթը դու ֆիզիկապես նույնությամբ պետք է հասցնես պրինտերին, որ ինքը իմանա, ուզում ես տպես։ Հի ունիվերսալ չի։ Դե սպասի, բայց սա, բայց սա հետ։ Ինչից պրոցեսորից։ Չէ, հրամանը պրինտերի հրամանն է։ Ինքն էն իր լեզուն ունի, ոնց որ պրոցեսոր ունի իր լեզուն, հա, պրինտերներ ունի իր լեզուն։ Դու իրա լեզվով հրաման պիտի հասցնես իրան, բայց հասցնելու մեխանիզմը այն է, որ միջանկյալ բան կա, պրոցեսորին պիտի ասես, որ ինքը հասցնի։ Այսինքն նայ, օրինակ, տարբերությունը որն է, հա, CPU-ն կարդում է ձեր հրամանները եւ կատարում է։ Պրինտերը չի կարդում ձեր հրամանները, ինքը իր համար քնած է այնտեղ, իրան պետքա բզել, մեկը պիտի բերի այդ հրամանը մցնի աշկասի գործ կանելու։ Այդ մեկը CPU-ն է։ Ինքը ոնց որ այդ միջնորդի գործն է կատարում, ձեր հրամանները վերցնում տանում է հասցնում է պրինտերին։ Բայց այն որ այդ հրամանը սպეციფიկ է պրինտերին, հա, իհարկե է սպეციფიկ է, ամեն պրինտերին իր լեզվով պիտի ասես, որ ուզում տպեմ։ Ասեմ ավելին, օրինակ ուզում ես գունավոր տպես, թե սև ու սպիտակ։ Նույն պրինտերը կարա համ սև ու սպիտակ տպի, համ գունավոր, չէ՞, ասենք նույն բանը։ Ինչ որ իմաստով բարձա, դա հենց կարող է պրինտերը չի անում, կարող է դրայվերն է անում, բայց օրինակ հա պատկերացնենք, որ կարա պրինտերներ ունեն այդպես հնարավորություն։ Մենակ մի հատ հրաման չի, էլի շատ հրամաններ ա։ Լուրջ եմ ասում, մի հատ բացեք, ինչ որ դրայվերի կոդ կարդացեք, տեսեք ինքը ինչ ա անում։ Սիո գրած կոդը ոչ մի վախենալու։ Հա, Linux-ի սայթն է, source-ը դեղա լրիվ։
Դե կարող մինիքսինն էլ։ Հա, իդեպ մի հատ էլ լավ բան կա։ Այտենց ուսումնական քսինուն, գիտեք։ Հերթական օպերացիոն համակարգը, որի անունը ասում է, որ is not a Unix։ Ուսելա not Unix, ուսումնական է, բայց իրա հիմա վրա գիրք կա գրած, էլի էլի այտենց։ Այսինքն կամ մինիքսը կամ էս քսինուն կարող երկուսն էլ նայեք։ Նայել եմ, շատ սիրուն կոդա դոկումենտացված, սիրուն գրած, բան։ Հա։ Անընդհատ։ Եթե մի հատ RAM ունես, անընդհատ է, եթե երկու հատ է, երևի պետք է էլի իր հետևից շարաս լինի, ճիշտ ասած չեմ կարող ասեմ, երևի հա։ Ճիշտ ասած չգիտեմ այդ պահերը ոնց արած։ Հա, ճիշտ ես ասում, կարող ենք գնանք հասնենք, բայց հաստատ չեմ կարող ասեմ։ Չէ, տեղոյես չկա, տեղոյես չկա։ MBR-ը լոուդանում ինչ-որ բան, կամ BIOS-ը MBR-ն է լոուդանում, տեղ բանն է, մաքուր hardware-ի վրա ենք աշխատում, ու ճիշտ ասած չգիտեմ, ես մանրամասն շատ չգիտեմ, հասա ոնց արած, բայց հետաքրքիր աշխարհը կարելի է խորանալ ու տեսնել։ Առավելևս հիմա, երբ hardware-ը շատ տարօրինակ տես կա ընդունում, մի հատ չի RAM-ը, հա, շատ RAM-ներ են ու շատ RAM-ներն էլ պետք կպցնել իրար ու էլի լիքը խնդիրներ։ Ուսումնասիրելու բան լիքը կա, անվերջ կա, ես ամեն ինչ չի որ գիտեմ, ու իմ ասածի մեջ կարող ունեն որոշակի անճշտություններ, կարողա դու գնաք մի քիչ ավելի ուշադիր, ավելի խորը տեղ կարդաք, պարզվի, որ մի քիչ այս սենց է։ Վերջո ես չեմ սարքել դրանք, հա, ու լավ կլինի, որ խորանաք։ Հելո, հարցուներ։ Հա, ֆիզիկական հիշողությունը արտապատկերված է ինչ որ սարքերի վրա, էլի, ինչ ասեմ, դեռ սա հիմա։ Ինչ ավելի մեծ, քան պրոցեսորը կարող հասցեավորի, դեր այդ խնդիրը ոնց որ լուծված է արդեն վաղուց, սեգմենտ են կան դրա համար։ Արի վերպար հիշողություն ստեղ չխառնենք, էլի, դրա հետ ոչ մի կապ չունի ես, ես ամբողջ պատմությունը, որտե վիրտուալ հիշողության մեջ ասենք դիսկն էլ ամասնացնում, այդ ուրիշ բան է, ուրիշ պարտության վրա է։ Հետո։ Ինչ չես կարող հասցեավորել։ Այս տարի դիմը հասցեավորում եմ։ Այդ դիմը, ֆիզիկական սահմանները ո՞րն է։ Սպասի, ասեմ որ նա, հա, մի րոպե, չէ, արի չէ, փիլիսոփայենք, չհորինենք, ֆիզիկական սահմանափակումը այս լարերի քանակն է, այդքան մի բան, օրինակ, 64 բիթանի ինտելի պրոցեսորների մոտ դա 48 հատ է, վերջակես, դրանից մեծ ֆիզիկական հիշողությանը չի կարող աշխատի պրոցեսորը, հա, երկուսի 48 աստիճան բայց, հիմա այդ նորմալ թիվ է, օքեյ է, վեճի կարող տեղավորենք աշխատի բոլոր սարքերի բոլոր հիշողությունները, նու լավ, բոլորին չէ, բայց նորմալ մեծ թիվ է, էլի, ահագինք տեղավորենք։ Ու այդ քանակը պարտադիր չի, ասենք, նայ, պրոցեսորը 64 բիթանի է, ինքը սկզբունքորեն կարող էլ հասցեավորել 264 աստիճան բայց, չէ, բայց լարերի քանակը 64 չի։ Memory bus, address bus-ը, հա, կոնկրետ որտեղով հասցես կարող գրես, ասենք դա 48 լար ունի մեջը։
հələ կարիքը չկա շատացնելու, այդ դա է մեր ֆիզիկական սահմանափակումը, որ պրոցեսորը դրանից ավել չի կարա, ուղղակի դիմի, այնտեղ չկա դիմելու, լար չկա, որ մեջը հասցնի, էլի, այդքանն է լարերը, դա է ֆիզիկական սահմանափակումը, դու համաձայն ես դրա մասին ես ասում, թե ուրիշ բանի մասին ես ասում, լավ, երևի հələ պետք է մտածել, մտածի ուսումնասիրի, եթե էլի հարցեր ունեն, էլի հետո կարող խոսանք Հիմա մի քիչ գնանք առաջ ու այս թեման փակենք։ Ուրեմն երկրորդ սահմանումը վիրտուալ մեքենայից բացի նույն օպերացիոն համակարգի մասին կա երկրորդ սահմանում, որ ասում է, որ ինքը ռեսուրսների մենեջերն է։ Ռեսուրս մենեջեր։ Ռեսուրս ասելով հասկանում ենք բոլոր սարքերը եւ այն ամեն ինչ օպերացիոն համակարգի ներսում կա։ Այդ նույն պրոցեսները, թրեդերը, բրաշները եւ այլն, հա, իրանք բոլոր ռեսուրսներ են։ Սոկետները, մյուտեքսները, սեմաֆորները, հա, ռեսուրսներ են։ Հիմա այդ ամեն ինչին մեկը պետք է տիրություն անի, որպեսզի իմաստ ունենա ընդհանրապես այս մեջ ամեն ինչը, հա, մենք ուզում ենք շատ application-ներ, հա, ունենանք։ Պետք է մեկը լինի, որ այդ ամեն ինչի տերն է եւ միայն իրան կարելի է դիմել, եթե ուզում ես ինչ-որ բանի հետ գործ անել։ Բարեբախտաբար, CPU-ի այդ պաշտպանված ռեժիմի մեխանիզմը մեզ այս հնարավորություն տալիս է։ Զուտ ինչա պետք անել։ Օպերացիոն համակարգը առաջինը բեռնվի, հա, հենց կազմակերպենք, հասավորենք, ինքը առաջինը բեռնվի եւ դեռ իր բանի մեջ է, իրական ռեժիմը պրոցեսորը, գա սարքի երկու հատ դիսկրիպտոր, ասի որ ուրեմն այս իմ կոդն է, այս իմ տվյալներն են եւ մենք զրոյական մակարդակում ենք։ Այդ բաները տա պրոցեսորին, հա, դա R-ի մեջ բեռնի այդ table-ը, որի մեջ այդ երկու հատ դիսկրիպտորն է։ IDT-ի մեջ էլ բեռնի համապատասխանաբար ինչ որ իրան հետաքրքիր է, ինչ որ interrupt-ների handler-ներ գրի, բերի, ասի SSS-ից դեպքերում իմ SSS ֆունկցիաները կկանչես։ Հա, ասենք եթե interrupt եկավ 0 համարի, այս ֆունկցիան կկանչես, 1 համարի, այս ֆունկցիան կկանչես, դա էլ է բեռնվում processor-ի մեջ։ Եվ անցնում ենք պաշտպանված ռեժիմ։ Այդ պահից սկսած օպերացիոն համակարգը փաստացի դառնում է մենեջերը, հա, ինքը ոնց որ սարքեց տենց իրավիճակ։ Եթե որևէ ծրագիր կա ասի, ես էլ եմ ուզում, ոնց պիտի ասի, հա, այսինքն հրամանը, որով փոխենք այն ռեգիստրը, որը ցույց է տալիս JTT-ի վրա, այդ հրամանը պաշտպանված հրաման է։ CPU-ն չի անի ուղղակի։ Կամ որ գաց ասես, գիտես, դուրս արի պաշտպանված ռեժիմից, CPU-ն դուրս չի գալի պաշտպանված ռեժիմից, հա, հնարավորություն չկա, այսինքն։ Եվ օպերացիոն համակարգի իր կողմից անում է հետեւյալը. ինչքան ծրագիր որ դուք application, հա, ինչքան RAM եք անում, Մին ձևով մի հատ դիսկրիպտորա վերցնում, որի մեջ գրած է, որ այս ծրագրի կոդն է, տվյալներն են ես ինչա, եւ տալիս ազես երրորդ մակարդակը։ Այսինքն մնացած բոլոր application-ները, որոնք միանան, ունեն երրորդ մակարդակ։ Այսինքն processor-ի այդ սահմանափակումները աշխատում են բոլորի վրա, բացի օպերացիոն համակարգից։ Ուրեմն վիրտուալ մեքենային ասում են top down, հա, ոնց որ սահմանափակում եւ վերևից ներքև, սահմանում։ Եվ վերևից ներքև եք նայում, այսինքն ինքը սիրուն, հարմար, ինտերֆեյս է տալիս բանման, ռեսուրս մենեջերը ոնց որ ներքևից, հա, եթե դուք ունեք ռեսուրսներ, այդ ռեսուրսներին պետք է տնօրինել, բան այնտեղ ոնց անենք, որ պրոցեսորը ցույց տա այս կոմենգում, դա օպերացիոն համակարգի ներքևից դեպի վերև սահմանելու այդ մոտեցումն է։ Ի վերջո ինքը նույն բանն է, հա, մի հատ, ասենք Linux-ի դեպքում մի հատ կոդ է, ամեն ինչ մեջը միտեղ հավաքած։ Այսքան էլի ռեսուրս մենեջերը շատ բան չկա ասելու, այսինքն մենք արդեն անցել ենք այն, ինչ որ դուք պետք է իմանաք, հա, JTT-ի մեջ, JTT-ի մեջ ինչ կարելի անել, ոնց ճիշտ է, բոլոր մարուկների մեջ չեն խորացել, դրա մարդկա ինտելի դոկումենտացիա եւ Wikipedia, դասալ գրած է։ Հա, հիմա օպերացիոն համակարգը մեզ տալիս է հնարավորություն հարմարավետ կերպով աշխատել hardware-ի հետ։ Ժամանակակից աշխարհում դա միակ հնարավորությունն է։ Այսինքն շատ քիչ են մարդիկ, ովքեր գրում են առանց օպերացիոն համակարգ այդ application, որ sense աշխատելու, այսինքն իհարկե կան, հա, մարդիկ կան loader-ն են գրում, բայց այսպես մարդիկ աշխարհում, ասենք 1000 հոգի էլ չկան երևի։ Մնացած բոլոր application-ները գրում OS-ի համար, նույնիսկ եթե driver-ը գրում, driver-ը գրում OS-ի համար, OS-ի մեջ է driver-ը load լինում եւ OS-ի տված ֆունկցիաներից է օգտվում։ Հա, driver-ը որ գրում են, չի նշանակում միայն hardware specific բան է մեջը գրած։ Հասկացա՞նք։ Ահա։ Ինչ հարցեր կան։
Մի հատ ես հարցամ, եսը չունեմ, հա կա հարց։ Ես հարցամ, քանի հատ վիրտուալ մեքենա կա, որ սենց պետք է դոկումենտացիա կարդալ, սովորել։ Դե հա, ծանից։ Ուզում ենք ծրագրավորել, հա հիմա ուզում ենք ինչ-որ վիրտուալ մեքենայի վրա ծրագրավորել ենք, քանի հատ վիրտուալ մեքենա կա, տեսեք ընդեղել չէ, խնդիրներ կար հարդվեարում, քանի հատ հարդվեար կար, ու անվերջ, սաղի դակումենտացիաները պետք է կարդալ, վատա, հիմա վարձացանք վերև, օքեյ, քանի հատ օպերացիոն համակարգ կա, իրեք, որ իրեքը, OS X, Windows, Linux, ահա, ուրեմն տարբերակ մեկ, կա երեք հատ, մեկը Linux-նա, մեկը macOS-նա, հա, մեկը Windows-նա, ես պնդում եմ, որ կա երկու հատ, դակումենտացիա, որ դուք պետքա կարդաք, սովորեք, իմանաք, կա երկու հատ, որովհետև այդ երեք դոմինանտ OS-ներից երկուսը նույն դակումենտացիայով են, macOS-ի վրա ու Linux-ի վրա, որ բացեք print կամ print որնա write, հա, ֆունկցիայի դակումենտացիա, նույն բանն է չի գրասինը, ասենք ինչ որ աննշան տարբերությամբ, այդտեղ ինչ որ error կոդերը կարող է մի քիչ մի հատ ավել լինի, ոչ թե տարբեր լինեն, չեն կարա տարբեր լինեն, որովհետև ուրեմն այդտեղ չի մնաց գրելու, ուրեմն կապոզիքսը, որը այդ ամեն ինչ իր մեջ ներառում է, օզիքսի մեջ բոլոր այդ վիրտուալ բանը մեքենան նկարագրած է, օզիքսը հենց դա է, այս ֆունկցիաների բազմությունն է, իրենց պարամետրերը, տիպերը, կոնստանտները, predefined ինչ-որ փոփոխականներ, ես միջեր, որոնք կարող օգտագործեք, եւ երկրորդ, որը էլի պետք է զգունքորեն իմանալ, հա, դա Win API-ն է, կամ Win 32, տես Win 32 API, կամ այս Win API, այս այը նույն այն է, ինտերֆեյսն է, երկուսի մեջ էլ ինտերֆեյս է նշանակում, դա վիրտուալ մեքենայի ինտերֆեյսն է, հիմա, քանի հատ Win API-ի իրականացումով համակարգիչ կա աշխարհում այս պահին, ինչ է կարծում, ասենք, որ վերցնենք այս ամբողջ աշխարհի սարքերը, քանի տոկոսն է, որ Windows-ը իրանց վրա, Win API-ը, միլիարդից ավել, 10%, նայց, միլիոպե, ես վերջերս Java ինչ-որ մեկը սետափ արել, հա, JDK-ն, JSON-GR-ին է, որն է, դրանցից մեկի ինստոլեր են, որ բաժակ նկարած կոֆեով բան, ու քանի դեռ ինստոլ է լինում, ինչ-որ տեքստեր ավր են գրում, չեք նայել, չեք արել, ուրեմն, երբ Java-ն 2016-ին էլի նոր թափեր հավաքում, այդ բանի ինստոլերի վրա գրած էր more than 3 billion devices running Java, ես մի քանի տարի առաջ էր, 2-3 տարի առաջ էր մի Java-ի սեթափանում, որ էլի գրած էր more than 3 billion devices, ինչի վեր գրած, չի շատ ասել, երբի շատ ասել է, օրինակ, մենակ Java, JVM ունեցող, քանի հատ սարք կա աշխարում, չէ, որ ռեալ ունի, հաստատ ունի, հա, հաստատ անդրոիդները, քանի հատ անդրոիդ կա, ես կան անդրոիդ, չէ, լավ, կեսի մոտ անդրոիդ չի, ուրեմն նայեք, հիմա արդեն աշխարհը դեսքթոպը չի, լավ, դեսքթոպը աշխարհի փոքր սեգմենտ է կազմում, որովհետև ամեն մարդ չի, որ ունի լապտոպ, բայց ամեն մարդ է, որ ունի հեռախոս, երբեմն երկու հատ, չէ, կամ 4, այս, ուրեմն, POSIX համակարգերով աշխարհում բոլոր սարքերն են, բացի Windows-ով workstation-ներից, laptop-երից ու desktop-երից, ու դիհաշվեն քանի հատ են, մեկ էլ cloud-ներում կամ Windows server-ներ, շատ փոքր տոկոս, նույնիսկ Microsoft-ի cloud-ում Windows server-ները շատ փոքր տոկոս են կազմում, ուրեմն ամբողջ ինտերնետը, սաղ super computer-ները, սաղ mobile-ը, սաղ embedded-ը, սաղ չգիտեմ, ուրիշ ինչ ոլորտ կա, ինչ-որ ոլորտ ասեք, ամեն ինչ, կամ Linux-ի, կամ macOS-ի, կամ iOS-ի, կամ Android-ի, հա, ինչ-որ տիրապետության տակա, կամ Unix-ի հենց, և միայն Windows-ով desktop-երն են, մեկ էլ մի քանի հատ server Microsoft-ի Azure-ում, ուրիշ չեմ կարծում, Google-ը տալիս է, Windows-ով, Google-ի cloud-ը, կամ AWS-ում, կամ Windows, չգիտեմ էլի, կարող կա, կարող չկա, Microsoft-ում կա, Azure-ը տալիս է, հա, Windows-ներ, ուրեմն մենակ տեղ կա Windows, մնացած բոլորը OSIX են, ինչը, խալաձելնիկը, եթե վրեն Android-ա դրած, ապա հա,
Եթե դու իրանք արած ծրագրավորես, ապա ամենայն հավանականությամբ իր տակ ինչ-որ օպերացիոն համակարգ կա, ամենայն հավանականությամբ Linux-ա։ Եթե կարած ծրագրի application գրես, օրինակ հեռուստացույցները, ասենք WebOS-ը, բանը, մեջը մեկա Linux-ա, կամ Android-ը, դե Android-ը, Android-ա։ Մեքենաների վրա է Android չէ, Linux-ա դրա դինում, Android չեն դինում, Linux-ը դինում։ Ուրեմն համարյա ամեն ինչ, բացի զուտ այս այսենց որ office-ներում Windows-ով կոմպեր են դրած, հա, բացի այդ իրավիճակից մնացած ամեն ինչ POSIX-ա։ Հենց որ ավելի կարևոր է որ POSIX-ը իմանաք, քան թե WinAPI-ը։ Հա, համաձայն եմ, երբեմն WinAPI-ը հենց պետք իմանալը, որոշ դեպքերում կոնկրետ մի հատ խնդիր է, որ մենակ WinAPI-ով կարաս լուծես։ Բայց այդ խնդիրների բազմությունը աննշան է, ասենք չնչի։ Windows ծրագրավորումը հիմա ներածել է այնքան են WPF կար մի քանի տարի առաջ, հիմա էդ էլ է հնացել, ինչ որ UFC-ա, ինչ-որպես մնաց բան մեր Windows-ը, ինչ որ WPF-ի հաջորդ քայլը, բայց ինքը մերով գնաց, այլ ոչ մեկ դրանից չի օգտվում, որովհետև հիմա Electron JS-ը կամ մարդիկ Electron JS-ով են UI-ը գրում, ասենք ով Windows-ի մեջ WinAPI-ով կոդ գրում։ Ուրեմն, կարևորը POSIX-ն է, POSIX-ով կոդ են գրում։ Նույնիսկ եթե դուք Qt-ով, բան, չգիտեմ, boost-ով, esc-ով ենք, մեկ էլ մի հատ պահակարից, մի հատ ֆունկցիա ավել, որը POSIX-ի ֆունկցիա է, պիտի գնաք այդ ֆունկցիան կանչեք, ուրիշ ոչ մի wrapper, ոչ մի բան չկա, հնարավորություն չկա, մենակ այդ ֆունկցիան կանչելով կարող եք անել այդ գործը։ Զուգի տարբեր են։ Նայ, գաղափարներ, բառերը նույնն են, հա, process, thread, դե Windows-ում կա UI, այդ UI-ը որ հանես, մնացած բառերը նման են իրար, բայց խորքային լրիվ տարբեր բաներ են, պարզո, նրանք ամեն մեկի իր ճանապարհով գնացած բանն է։ Ներսից լրիվ տարբեր ստրուկտուրա ունեն։ Ասենք, ոչ, ասեմ Linux-ը մոնոլիթ է, հա, մենք այդ մասին դեռ կխոսանք։ Windows-ը հիբրիդային է, Mac OS-ը հիբրիդային է։ Ճարտարապետությունը դրվում ուրիշ է, կոդը, բանը, ամեն ինչ, հա, շատ-շատ բաներ տարբեր են։ Բայց process, thread, socket ու տենց մի քանի բառ բոլորի մոտ նույնն է։ Այդ էլ զուտ դե չգիտեմ, հակառակ դեպքում application-ը ընդհանրապես, այսինքն տեղափոխելիության հարցը հետեւյալն է, հա, օրինակ, եթե դուք Linux-ի համար կոդ եք գրել, կարաք Windows-ի վրա իրան աշխատացնեք, ահագին պիտի ջանք դնեք, հա, որպեսզի կարողանաք, կամ պիտի օգտագործեք եւս մի հատ share տարանքում միայն այդ share-ի ֆունկցիաները, օրինակ գրադարան, boost-ը, բանը, ինչ որ չգիտեմ, այնտեղ ինչ կա, ուրիշ boost-ը լրիվ չի փակում։ Qt-ն ու boost-ը ու կարողա մի բան ելքով խիսկցնեք, գտեքա, անկախ չգիտեմ։ Օրինակ, այդքանով կարողանաք տեղափոխելի կոդ ստանալ։ Կամ դուպլիկատ կոդ պիտի գրեք, ձեր կոդի մեջ գրեք, եթե Windows-ա այս աշխատած կոմպիլացիան է, եթե Linux-ա այն կոմպիլացիա է, հա, այնտեղ տեսելան անում, հա, բայց անհարմար է։ Ուրիշ հարցեր։ Չունենք։ Շատ լավ։ Մենք POSIX-ն ենք ուսումնասիրելու, ինձ որ WinAPI-ը ինքնուրույն, եթե ուզենաք անգործ։ Լավ, այսքանը։